Lume ai spaiul. Treci de-a mei ochi și-a ceapat față, când vor copar mergea acum. Basmuțea mea vie înainte, chisor lume e Եվ ասո խոսքովա աստվածը, այդ հովանու ավետարանը առաջի կլուխ։
բանը աստծո մոտ է, բանը աստված է, եւ սկզբից է բանը, բանը աստծո մոտ է եւ բանը աստված է։ Եվ այդ բանը կյանքն է, եւ կյանքը մարդկանց լույսն է։ Այսինքն աստծո խոսքը դա ինձ ինքը աստծուն է բնութագրում, որտեղ աստծո խոսքը ինձ ինքը հոգի եւ կյանք է։ Եվ որ աստված խոսում է, իր խոսքը պարապ չի, ինքը կատարում է, դեն ասում է, իմ խոսքերը պարապ չեն, երկինք երկիր կանցնի, բայց իմ խոսքը չի անցնի, մինչև չկատարվի, ամեն։ Այսինքն, եվ որ աստված խոսում է մեզ հետ, դեն ասում է, ես հսկում եմ իմ խոսքին, որ իմ խոսքերը կատարում են ձեր կյանքի մեջ, ահա։ Եթե ես կարող եմ կարդալ գիրքը, եվ դա վերցնել ինքս մարդկային հոգիով, մարդկային մտածելակերպով, մենք վերջը շատ քրքերել ենք կարող կարդանք, սովորենք, դպրոց ենք սովորել, ունենք լոգիկա մտածելակերպ, որով մենք որոշվում ենք։ Մարդիկ աստվածաշունչ չգիտեն, բայց ապրում են ընտանիքի հետ, դաստիարակում եւ այլն եւ այլն։ Բայց եթե որ աստվածաշունչը ասած, դա աստվածաշնչի միաճաշմարտությունը աստծո մասին, որը մենք տեսնում ենք ու շատ բաներ կա, որ մեր լոգիկային, մեր մտածելակերպին հակառակ է դրած։ Բայց դա հավատքի խոսք է, դա վկայում է իր ստեղծողի մասին, վկայում է այն անձի մասին, որը խոսել ասա։ Եվ այսօր մենք ունենք այն մեկին մեր մեջ ստեղ, որը որ հեղինակն է այս գրքի, նա անունը Սուրբ Հոգի է։ Գիտեք, մենք շատ աներանելի կլինեինք, եթե այսօր Սուրբ Հոգին չար չներ երկրում։ Մենք շատ խղճալի կլինեինք։ Դրա համար առաքյալը ասում է, հին ուխտի հավատացյալները փապակելով փապակեցին, բայց մեր օրից մեկը չտեսան։ Նրանք հավատքով ննջեցին, բայց խոսքումները չարան։ Բայց մենք այսօր տեսնում ենք, որտեղ այն ժամանակ մարդիկ հավատացին, հավատացին, պատվիրաններ պահեցին, բայց հոգի չարան։ Նրանց մնաց պատվիրանները, մնաց Մոսեսի օրենքը եւ գրված օրենքներ, եւ դրանք մարդիկ ուզում են կիրառել իրենց կյանքի մեջ։ Բայց մենք որպես նոր ուխտի միջնորդ, մեր մեջ այն հոգին է կա, որ այդ օրենքը գրել է։ Այն հոգին այկել, որը ներգործել է մարդկանց մեջ։ Այն հոգին այկել, որ իջնում էր մարգարեի վրա եւ մարգարեն մարգարյանում էր։ Եվ այսօր այդ հոգին իջել է մեզ վրա, ամեն Հիսուս Քրիստոսին հավատացողի վրա։ Եվ մենք երանել ենք, որտեղ մենք այսօր ոչ թե միայն հավատ լսելով ենք լսում, այլ տեսնում ենք, մեր աչքերը տեսնում են, ոնց այդ խոսքը մարմնանում մեր կյանքի մեջ, եւ ով է մարմնացնում, ասում է, ոչ ուժով է, ոչ զորությունով, ապայի հոգիով։ Ինչ-որ Սուրբ Հոգին այսօր իջել է։ Սա էր ամբողջ Աստծո նպատակը, որ իր ժողովուրդը մկրտվի Սուրբ Հոգով։ Եվ սա էր Քրիստոսի գալուստի հիմնական հիմքերից մեկը, որ Հովհանեսը քարոզում էր, մարդիկ ապաշխարում էին, չէ՞, եւ մկրտվում էին Օրդանանում, բայց ասում էր, ինձ հետո մեկը պիտի գա, որ ավելին է։ Ինչի համար ավելի, որտեղ նա ձեզ կմկրտի հոգով եւ կրակով։ Այսինքն նա միակ ճանապարհը բացելու, որ Սուրբ Հոգին, եթե տարի մի անգամ իջնում էր սրբության սրբոց, քահանան բերելով իր զոհերի այնունը, հիմա այդ հոգին իջնում է մեզ վրա եւ բնակվում է մեր մեջ։ Հեղինակը, Աստված բնակված է մեր մեջ։ Այն ամեն խոսքերի, որ գրված այդ գրքի մեջ, դրա հեղինակը բնակված է իմ մեջ։ Հալելույա։ Գինեք, երբ որ Սամարացի կինը եկել էր մի ջրհորի մոտ, Հակոբի ջրհորն էր, եւ այդ ջրհորի ջուր հանելու Հակոբը, դա միակ հզոր աստծո մարդ է, որ Աստված ասում է, Աբրահամի, Իսահակի, Հակոբի աստվածը, դու պատկերացնում ես, կամնաց ես մի ջրհորի կողմ, որ անձամբ Հակոբն էր բորել, դա շատ հզոր է, Հակոբի ջրհորը։ Բայց եկել է Հիսուս կամել այդ ջրորի կողմ, այդ կնոջ ասում է, եթե ճանաչես Աստծո պարգևը, նրանից ջուր կուզես խմելու, եւ բնավ չես ծարավելու, այլևս Հակոբի ջրորը քեզ պետք չի գալու։ Շատ է դակրիկիրը, շատ խորը բան է։ Գիտեք, մեր համար կարող է Հակոբ այդ կանել, բան չի, բայց այն ժամանակ այդ մարդկանց համար անձամբ Հակոբի փորած ջրորի ջուր խմելը, այդ ամեն մարդի բացի չէր բերել Հակոբի ջրորի կտել, վերադել է ջուրը խմել։ Բայց Հիսուս հայտնվելով այնտեղ ասում է, ճանաչիր Աստծո պարգևը, ու ջուր կտամ խմես, եւ քեզանից կյանքի գետ կբխի։ Հիշում եք, Հիսուսն ասաց, դու այն բանը չունես, այն կուշիրը չունես, մի ձևով որ ջուրը հանես, դու ո՞նց ես այդ ջուրը հանելու, ասում է։ Գիտեք, Հակոբի ջրհորը
Ջերորի մեջ ջուրը քեսից է լցրած, լիքը չի լցվում ջերորը։ Եվ այդ ջերորից միջոցներ է պետք որ ջուրը հանեն։ Այդ ջուրը չի բարձանում որ դու վերևից խմես։ Հակոբի ջերորից օգտվելու համար մարդկային ջանքեր է պետք։ Մարդկային ջանքեր, դա հինուխն է։ Մարդկային ջանքեր, կուվշին, մուվշին, չգիտեմ, պարան, վետրո, մի բան, որ քծես այդ հորից ջուրը հանես։ Մարդկային ծրագրեր, եւ դա հոգնեցնողը։ Եվ այդ ջրերը, որ հանեցին, պխտորվում են այդ ջրերը։ Հետո պիտի սպասես, որ այդ ջրերը նորից լցվեն։ Որ դա չկա։ Մեկին չեկան խմեցին, всё, գնաց։ Ամիսներով պիտի սպասես, որ այդ ջուրը գա։ Դրա համար ժամանակ առ ժամանակ է, հեղի քահանայի ժամանակ խոսք անում երկնքից։ Եվ Հակոբի ջրորը նման մի հատ բան էր։ Դրա համար էլ կին ասում էր, դու հանելու բանը չունես։ Հիսուսն ասում էր, ես եկել եմ, մեր կարիք չկա, դուք ինչ որ մի բան ջանք անեք։ Ես մի հատ բան կասեմ, ձեզանից կբխի այդ կետը։ Նորուխտի մեջ Հիսուսը մի հատ կյանքի ջուր է դնում, որ ինձ կարիք չկա, որ ես ինչ որ բան անեմ, որպեսզի հասնեմ այդ ջրերին խմեմ։ Նրանք բխում են ինձանից, հալելույա։ Բավական է, բերանը բացես եւ նրան կնեցնի դեր։ Նրա հոգին կնեցնի եւ կփառավորի։ Բավական է կաննել եւ բերանը բացել եւ սուրբ հոգին լցնում է եւ փառավորում է նրան։ Եվ այդ ջրերը բխում են ու բխում են ու դու խմում ես ու կյանք ես ստանում։ Կարիք չկա ինչ որ մի բան անելու։ Կարիք չկա ջանք անելու, քրտնելու, տանջվելու, որպեսզի այդ ջրերը քաշես, խմես։ Եվ գիտեք Հիսուս երբ որ նրան տվեց այդ ջրից, նա գրած է իր այդ կուշինը թողեց այդ ջրհանը, թողեց այդ ջրորի մոտ գնաց, այլ իրան պետք չէր էդի։ Այդ պետք չէր էդի։ Այն քո ջանքեր այդ պետք չի կարոքես։ Դրա համար կբխի այդ գետը քո համար։ Եվ այդ ջրորը երբեք չի կեղտոտվում։ Դրա համար ձեզ դժոխքի դռները չեն կարող հատել, որտեղ նրանք բխելու են քեզ անց։ Նրանք բխելու են քեզ անց։ Մենք այսօր մի բան ենք ճաշակում, որ աշխարհը չի ու չունի։ Եվ այսօր ես խոսում եմ քեզ մի բան Հիսուս Քրիստոսի անունով։ Եվ ուզում եմ, որպեսզի դու գաս այս ճշմարտության։ Եվ այս ճշմարտությունը գործի քո կյանքի մեջ։ Եվ որ բխի այս գետը, դու խմես այդ գետից, դու կապրես եւ կապրես ես քո հետևորդներին, որտեղ Աստված ամեն ժամ կխոսի քո սրտի մեջ, որտեղ ասես իմ հոգին կթափեմ ամեն մարմնի վրա, նրանք կմարգարյանան, երազներ կտեսնեն, տեսիք եք տեսնեն, նրանք կխոսեն, այսինքն ոչ թե կառնեն ինձանից մենակ, նրանք անգամ կտան անդադար եւ չի բրծնի։ Հալելույա։ Հալելույա։ Եվ այսօր այդ հոգին այստեղ է։ Այդ հոգին է մեզ վրա։ Եվ Հիսուս այդ դուրն է բացել։ Հիսուսը որպես քանապետ այդ դուրն է բացել սիրելն։ Եվ իր հավատքը գործում է։ Նա ասաց արդար հավատքով պիտի ապրի։ Ինչ եք մտածում, Հիսուսի նման հովիվ կար։ Չկար։ Նա եկավ այս աշխարհ, նա հովվեց, սովորեցրեց, բայց նա թողեց ու գնաց։ Թողեց ու գնաց, ասաց լավա որ ես գնամ, եթե չգնամ չի գա այն Մխիթարիչը։ Այսինքն Հիսուսը ինքը հոգ տանողն է իր ժողովրդի համար, բայց առուտեց Հիսուսը թողեց ու գնաց ու ասաց մարմինը շատ չունի, բայց ես գնում եմ, միա դուրն եմ բացելու։ Մի ճանապարհ կա, որ գալու է այն հոգի ձեր մեջ բնակվի։ Եվ պիտի կատարվեր մարգարական խոսքը, ոչ ուժով, ոչ զորությունով ապայն հոգ։ Եվ այսօր եկեք պատիվ տանք այն սուրբ հոգուն, որ առել ենք, որ մեր մեջ է բնակված, եւ չտեղմեցնենք, եւ հավատանք, որ նա կյանքն է, որ ես ընդունել եմ, նա կյանքն է, որ եկել է մեր մեջ, նա կյանքն է, որ ապրեցնում է քեզ, նա կյանքն է, որ կարող է ամեն ժամանակ խոսել քո սրտի մեջ եւ ապրեցնել քեզ, նա այն Աստվածն է, որ արարեց եւ ստեղծագործեց, նրանով ստեղծված երկինք եւ երկիր, նա է արարիչը ամենի եւ այդ արարիչը բնակված է քո մեջ, նա ավելին է, քան ստե որևիցե մի երեմույթ, նա հոգի է, որ բնակված է քո մեջ եւ ապրեցնում է քեզ։ Նա քո սրտի մեջ, քո մտքի մեջ։ Եվ այսօր ես չեմ փորձի այդ հոգուն համեմատել ինչ որ մի հատ երևույթի հետ։ Նա երևույթ չի, նա մատերիա չի, նա տեսանելի չի, նա անտեսանելի զորություն եւ կյանք է, ամեն ընդունողի, նա կյանք է ամեն ժամանակ, նա կյանք է, նա խոսում է, դու քնում ես, նա խոսում է քո սրտի, քո հոգու հետ, նա մերում է քո հոգու մեջ փոփոխություն, քո սրտի մեջ փոփոխություն, նրանով լցում ես դու սիրով, նրանով դու լցում ես կյանքով, նրանով դու լցում ես կարողությունով, նա է քանդողը եւ շիլոք եւ արարողը քո կյանքի մեջ, նրանն է սուրբ հոգեւ, նա մի ճանապարհ է բացել Հիսուս Քրիստոս իր այունով, որ դու այսօր համարձակություն ունես մոտի կանալու շնորհած աթոռին, առանց խշմտանք ունենալու, որ այդ երկու մարգինը վճռված է, այդ այունը սրբ
ու մի ինչ վախ հնաս շնորհած աթոմին մոտի կանալու այն հոգիով որ այսօր առել ես Հիսուս Քրիստոսի անունով համարձակեղին և ասա հայր փառք եմ տալիս քեզ այդ հոգիով որ մենք ասում ենք ապա հայր գրոն ավաշը կենեն հալելույա Հաղ Հիսուսին, բարձուն պոքու համար, իյան ալի ասուն պոքու, եվ այսօր երանել եմ նրան, որ այդ ծայնը լսում են, երանել եմ, որ այդ հոգում հաղորդացում է կունենան, եվ սա մեր մեղկերի թողության վկայություն է, որ մենք առանք մի հոգի, որը մեզ սորացվում ա, որը մեզ քաջալերում ա, ուրիշ ոչ մի ձևով չի կարող մարդի իրականքը փոխի, ուրիշ ոչ մի ձևով դու չես կարա քո գնահատությունը փոխես, քո մտածելակերպը փոխես, քո կախվածությունը փոխես. Ինչքան էլ ուզում ես դաստիարակակ ես կարդալով, ուսուսանելով, մինչև չգա հոգու ներգործությունը քո սրտի մեջ, մինչև նա Եսայի սուրի պես այդ խոսքը չուղարկի քո աշխարհի մեջ, ոչ մի բան չի փոխվելու քո կյանքի մեջ. Մինչև որ այն հոգին չիջավ, մենք չայցելվեցինք և զորությունով, մենք ճավատացինք, որ Աստված կա. Փիլիսոփայական համոզիչ խոսքեր, կրոնական ծիսակատարություններ, բարի գործեր, ինչ որ նման բաները համոզում են մարդում, բայց հոգու զորությունը մեկ ուրիշ բան։ Դաման Հիսուսն ասեց մնացեք վերից, Հիսուսը շատ ուժեղ վարդապետ և կարոզիչ էր, բայց իր աշակերտներին սովորեցնելով հանդերձ նա ասեց մեկը, որպեսզի կենդանի վկայենք, մինչև վերից չգա այդ հոգի զորությունը չառնեք, դուք չեք կարող վկայենք։ Ես այսօր ուղղակի նայելով ես իրավիճակին, գիտեք ու զարմանում եմ, որ մարդիկ կանչում են միսիոներները պատրաստում, չգիտես ինչեր են քարոզում պատրաստում և իրան դասավանդում և հանում ուղարկում են առանց հոգու զորություն առնելու այդ մարդկանց։ Եվ մարդկանց թվում ա, թե որ Աստվածաշունչը կարդացին ու դասավանդեցին, Աստվածաշնչյան դպրոցները դրեցին, մարդկանց որ ներելեցին, արդեն նրանք վերեստին ծնվեցին, փոխվան ու նրանք կարող են Հիսուսի նկար։ Եվ իրենք Հիսուսից ավելի խելացի են իրանց տեսքով։ Հիսուս ինքը դասավանդեց, Հիսուս ինքն էր սովորեցնում, երեք տարի և պրակտիկայի մեջ օգտագործում էր աշակերտներին, բայց երբ որ նա գնում էր ասեց, սպասեք, սպասեք, մինչև վերից չառնեք այդ զորությունը, դուք ինձ վկան չեք առնում, ամեն, ասեց կգա այդ զորությունը, ես այսօր համոզվում եմ դրա մեջ, որ ամեն մի քրիստոնյա հավատացյալ, որ իրեն հավատացյալ է կոչում, եթե չուներ հոգու ներգործությունն և կյանքի փոփոխությունը, նա չի կարա Հիսուսին վկանում, ակարանի Աստվածաշնչի վկան, բայց ոչ Հիսուսի։ Հիսուսի վկանելու համար դու Հիսուսի կյանքը ունենաս, իսկ քեզ կյանքը ունենալու համար մի հոգի պիտի առնես, որ այդ հոգի այդ կյանքը ձևավորի, որովհետև կյանքը ինչի մեջ է, հոգու մեջ է, եթե դու հոգի չունենաս, քո մարմինը ինչ պիտի ապրի, քո հոգին ա չէ, քո մարմինին ապրեցնում, և դրանով մենք տեսնում ենք պտուղները մարմնի առած գործերով, մենք տեսնում ենք ով ես դու բնակված այդ մարմնի մեջ, Յոթայից ենք ենք տեսնում պտուղները, ամեն։ Նույն էլ եթե զոր Աստծո հոգին քո մեջ բնակված է, Հիսուսի հոգին, դու չես կարա Քրիստոս կյանք ապրես, այդ հոգին պետի քո մեջ դրսևորվի, այդ հոգին քեզ պետի թելադրի և քո մարմին ապրի, ոնց որ քո հոգին ա, քո մարմին թելադրել այսօր դու եկել ես տեղ, նույն ձևով էլ Սուրբ հոգին պետի այդ մարմին թելադրի և այդ մարմին մեջ երևա Հիսուսի գործերը։ Դու համոզված կնես, որ դա ոչ թե քո հոգին ա, ոչ թե քո մտքերն են, ոչ թե ինչ-որ միանդեսի միջեր, այլ դա Աստծուց մղված մի գործողություն է։ Եվ ամեն աչք կտեսնի այն օգնությունը, այն հոգին, որ քո մեջ ապրում է։ Եվ սա է վկայությունը մեր մեջ, Սուրբ Հոգու, որ մի ժամանակ հանցանքների մերկեր մեջ ենք, բայց եկավ այդ հոգին, հշրեց մեր մեջ, կոտրեց մեր սիրտը, մեր հպարտությունը, մեր կարծրությունը, և մի թագավորություն բերեց մեր մեջ կառուցելու, և մենք ճանաչեցինք թագավորին, որ անունը Հիսուս է։ Եվ ասինք, դու ես թագավորը, դու ես ճշմարտությունը, կյանքի և հարությունը։ Եվ հավատքը սկսեց աշխատել, մենք սկսեցինք հավատքով ապրել, ասինքն հավատքով ապրել, մարդը մի ժամանակ ապրում էր առանց Աստծո, հիմա ապրում ես Աստծո հետ, ասինքն Աստված խոսում է, և մենք լսում ենք, Հիսուսն ասաց, Սուրբ Հոգին ինձանից կառնի, և ձեզ կտա, ինձանից կառնի և ձեզ կտա, ամեն, Հիսուս ասել է պետ,
նա չասեց, Սուրբ Հոգին կգա, գրքերից կառնի ու ձեզ կտա, ասեց, ուզումից կառնի ու ձեզ կտա։ Ուրեմն Սուրբ Հոգին կարա Հիսուսից բանալու ու զոհ տա քեզ։ Եվ դա կլինի ճշմարտություն, որ քեզ բացատրի։ Ուրեմն այսօր սրա վրա մտածեք, խնդրեք աղոթեք, որտեղ սովորեցրան ես, Սուրբ Հոգին սովորեցրան ես, որ այսօր ամեն հոգի չլինի, որ մեզի գա ու մենք ինչ պատահի անենք, այլ թող Սուրբ Հոգին գա։ Եվ Սուրբ Հոգին մեր մեջ կառուցում է Հիսուս Քրիստոս պատկերը, ձևավորում է մեր մութ իրական պատկերը։ Երբ որ մի քաղաք գնում ես, ու չգիտես այդ քաղաքին անծանոթ, քարտեզ ա քեզ պետք, և այդ քարտեզով հտրում ես, գտնում ես, հասել, մարդիկ, բայց մի որոշ ժամանակ հետո դու դառնում ես ինչ-որ մեկի համար մի հատ քարտեզ, ցույց տալու միջոց։ Նույնը այսօր մենք, որ եկանք ասում, չենք հասկանում շատ բաներ, ու գիտեք էլ, մենք կարծում ենք նոր դատարան, հին դատարան, բացի կարծում են հին դատարան և ուղեղները կարող տեղից հաղթվի։ Եվ ինչու է մեզ ասում են նոր դատականը կարծացեք, ու չեք հասկանում, ինչի համար։ Որտեղ նոր դատականը նոր ուղթի մարդկանց համար։ Մարդկանց համար, որոնց պետք չի այսօր դու իմանաս, թե հրեաների ինչ օրենք դնես Աստված։ Այսօր պետք է իմանաս Հիսուսն ինչ արել քեզ համար։ Եվ Հիսուսի տված օրենքը տալիս։ Եվ գիտեք, մինչև այդ ոնց որ այդ դատականները, դա մի հատ քարտեզի պես մի բան էր, ուղղություն էր գնալու, բայց երբ որ առանք Սուրբ Հոգին, այդ հոգին բացում է խորհուրդ բաներ տիրոջ և ապրեցնում է երկնայինը երկրի վրա, դու ապրում ես ուղղակի երկնային կյանքը, մեկը կա, որ միշտ քո հետ է, գիշեր ու ցերեկ, ինչ հարձակում կա, ինչ իրավիճակ ստացվի, նա ուղղակի մի հատ բառ է ասում քո սրտի մեջ ու վերջացավ, քո խաղաղությունը չի կորում, փոթորիկներ կնեն, չգիտեմ ինչ կնեն, ինչ ուզում ա կատարվես աշխարհի վրա, կա մեկը, որ քո հետ է։ Եկերենք շատ դժվարությունների մեջ, բայց Սուրբ Հոգին մի հատ խոսք ասել, և այդ խոսքը կատարյալ խաղաղությունը բերել, հեռացրել ամեն տեսակի վախերը, դա մար սովորեք Սուրբ Հոգուն գնահատել, և չկրկմեսնել ձեր սրտերի մեջ, այլ հավատալ, խոսել այդ լեզուները, թող նա շինի, ասում նա, որ լեզուները խոսում իր անձն է շինում, նա որ մարգարյանում է, եկեղեցին է շինում, և երանելի ես, երբ որ խոսես, քո անձը չինես, երբ որ մարգարյանաս, եկեղեցու կառուցրան։ Եբրայցիներից 11-րդ գլուխը ասում է, ինչ է հավատը, եթե ոչ հուսացած բաների հաստատումը և ապացույց այն բաների, որոնք չեն երևում։ Հավատը չերեցած մի հատ բան է, որ մենք համոզված ենք դա կա, ինչից ենք համոզվում, որ դա կա, որտեղ Աստված է խոսում։ Եվ որ Աստված է խոսում քո կյանքի մեջ ու դու լսում ես, այս ականջով ես լսում, քո ներսի ականջով ես լսում, ու ինչ որ բան տեսնում ես, դու համոզվում ես, որ դա կա։ Սմա մենք ընդունեցինք Հիսուսին, և խոսքը ինչ եղավ, մարմին եղավ և բնակվեց մեր մեջ, և մենք տեսանք միացնի փառքը։ Վերջապես այսօր հավատքը և Քրիստոսը մեզ համար չի դառնում անտեսանելի, գալիս է մի պարագա, որ դա դառնում է տեսանելի և իրականություն և շոշափելի։ Հովանես ասեց, այն որ տեսանք շոշափեցինք, զգացինք, նրա մասին ենք խարոսում և վկայում ձեզ, որտեղ հավատքը մի ժամանակ անտեսանելի էր, բայց հետո դարձավ տեսանելի, հետո դարձավ շոշափելի, հետո մեր մարդկանքերի մեջ կիրառեցինք, և մենք տեսանք Հիսուսի փառքի զորությունը ո՞նց է գործում, նա ո՞նց է փոխում քո ցանկացող աչքերը, ո՞նց է փոխում քո պարտությունը, քո բնավորության գծերը, և քո կյանքը նորոգում, որ դու ոչ մի ճանք չես անում, բայց տեսնում ես այն հոգու աշխատանքը քո ընտանիքի մեջ։ Տարիներով տանջվում ես, որ կնոջդ փոքր շինում, անձդ փոքր շինում, երեխեքիդ փոքր շինում, ամեն տեսակի դաստիարակական աշխատանքներ գործածում ես, չի ստացվում, բայց մի հատ հոգու այցելություն։ Մի հատ ջուր երկնքից ու վերջացավ, վերջացավ բոլոր պատմությունը, մի հատ Սուրբ Հոգու հպում, բավականը, մարդը նարկոմանի մեջ է, բռնված է նարկոտիկով, տանիներով նստած, բանտից ելած, մի քանոր առաջ հենց Ամերիկայում բանտից անմիջապես հայրը բերել էր եկեղեցին, գիտեք անգամ դոզայի տակ է երևի, բայց Աստծո հոգու մի հատ հպում խոսքի, մի հատ աղոթքի հպում, կատարյալ փոխվում ես ազատություն, հաջորդ օրը դարձավ ուրիշ բան։ Գիտեք նրանց հետաքրքիր ժամանակ ունեցանք Ամերիկայում գործկառակերպության ժամանակը, մեկի տարմեջ նստած ենք 11-ն գիշերվա ու խոսքը կնում ու մի ազատություն այնպես հպում եղավ Սուրբ Հոգու,
Հենց այդ գիշերով դուրս եկանք շենքի հայատը մկրտություն անելու։ Ջերի մկրտություն անեց։ Վերնազավորության գիշերով մկրտեցին, սկսեցին երկել փառաբանները մի 20 հոգով։ Պոլիսները եկան, միլիցիայությունը սա զանգեցին, թափով եկավ ուտել, մտածեցին հարբել են ես գիշերը։ Բայց հոգով հարբած էին։ Ոստո մի հատ հպումը մարդիկյան հեքով, մեկ հպումը սուպով։ Իրենց հինգ ժամ կարող ես խոսալ, օրերով կարող ես փիլիսոփայել, օրերով կարդաս նրա գլխին, բայց ոչինչ չի լված, սուրբ օգու մեկ հպում, նրա մեկ հպումը փոխում է։ 15 տարին կարոզել են, ինձ ինչ է փոխում է։ Ոչ մի համոզիչ չկա մի բան, բայց սուրբ օգու մի հատ հպում ասեց, ես եմ որը։ Ես ասի, ես աշխարհը կանի ասի, աստված չկա, ես կասեմ կա, որտեղ նա եկավ եւ ասեց, ես եմ որը։ Ուրեմն ես ուզում ես հպում ալ նիքոլ, որտեղ ես հպման մարդին գայթակղություն չկա, ես հպում ունեցող մարդի վրա գայթակղություն չկա, ես աշխարհը չի կարող քեզ համոզել եւ տանել իր հետևից, ես աշխարհը այնքան ուշ զորություն չունի, ինչ որ սուրբ հոգին ունի, որ գողքում ես մի բան է փոխում։ Ամեն, ալելույա։ Դու ագի թարսվում ես այս աշխարհին, դու չես կարող աշխարհը բարել, դու բարձր ես աշխարհից, քո մտածելակերպը ավելի բարձր է, քան այս աշխարհի մտածելակերպը։ Եվ սա կարող անել սուրբով։ Հավատքը նման բան, քանի նախնիկ հավատով վկայություն ընդունեցին, հավատում ենք իմանում, որ աշխարհը ստեղծվելու եւ Աստծո խոսքով անտեսանելի բաներից տեսանելին դառնալով։ Անտեսանելի բաները դարձան տեսանելի հավատքի միջոցով։ Որպես հավատքի առաջնորդ ձեր կյանքի մեջ։ Որտեւ եթե այսօր կարոզում եմ քեզ եւ հողություն եմ անում քեզ, ուրեմն նշանակում է իմ կյանքը մի օրինակ է քեզ համար։ Եթե այսօր չունեմ հավատքի գործեր իմ կյանքի մեջ, ինչի՞ պիտի նայես ու սովորես։ Ես քեզ չեմ կարոզում ինչ որ մեկի կյանքը։ Գիտեք, երբ որ մենք գնում ենք հեթանոս աշխարհին, որով չգիտեր աստվածաշնչյան պատմությունները, մենք մեր կյանքով ենք անում։ Եվ դրա համար շատերի համար գայթակղություն է, որ ինձ ները տարավ քրիստոնեին, բուդիստերին կարոզելու, որտեղ աստվածաշնչի ոչ մի պատմություն չգիտեն։ Եվ այնտեղ կանգնում ես ու վկայում ես, ով ես դու։ Եվ աշները տնկած սպասում են քեզանից, ինչ կանես դու իրանց համար։ Ունես ու մի հատ վկայություն հավատքի քո կյանքի մեջ, ով է Եհովա Աստված, ով այն Հիսուսը, որի մասին դու վկայում ես։ Նա արդյոք ունի գործ առած քո կյանքի մեջ։ Նա արդյոք ինչ որ մի գործ ունի, մի ձեռնագիր ունի քո կյանքի մեջ, որ դու կարող ես կանգնել եւ ասես, հա ես, նայեք իմ կյանքը եւ տեսեք, որ Քրիստոսը կենթանի է ավիճանս ավիճանի։ Եվ դա է ուղարկվածի բնորոշությունը, որ ուղարկվածը ունի վկայություն Քրիստոսի իր մեջ։ Ոչ թե լսելով պատմություններ Հիսուսի մասին, որ անգիր կարող են 4 կտակարաններ ասեն, այլ ունես կյանքի հավատքի վկայություն, որ հավատքով մի գյուղի մեջ ենք, որ ունենալով փորձություններ, մայրիսի փորձություններ, որ եկել են այս աշխարհ եւ ինքնասպանության շեմին կանգնած բարանով կախաղ լինելուց, բայց եկանք հավատքով Աստծո առաջ եւ հավատքով ընդունեցինք այն հոգին, որ կյանքի հոգի է։ Հավատքով դատապարտեցինք հին մարդը, հավատքով արթնացանք Աստծո առաջ, հավատքով ընդունեցինք փրկությունը եւ հավատքով եկա փրկությունը ընտանիքի մեջ։ Հավատքը փոխեց իմ կյանքը։ Ամուսնության խնդիրների մեջ խնդիրներ, բայց հավատքով հաղթեցինք ամուսնության բոլոր խնդիրները։ Չունենալով երեխա, հավատքով հաղթեցինք եւ ունեցանք 5 երեխաներ։ Հավատքով աճեցրեցինք այդ երեխաները եւ հավատքով նրանց ամուսնացրեցինք։ Հավատքով թողեցինք գյուղը եւ քաղաքներում եւ տարբեր տեղերում հավատքով կառուցեցինք եւ հիմնեցինք շատ եկեղեցիներ։ Այն հավատքով, այսինքն այն խոսքով, որ Տերը խոսում էր, մենք գնում ենք անելու։ Եվ լիքը հակառակ կողմեր կային, ծնողներից հակառակություններ, ընտանիքից հակառակություններ, բայց հավատքը ունի սոլյուցիոն չեղկելու ամեն հակառակությունները։ Ինչո՞ւ էր հավատքի խոսքը գալիս է, հակառակվում է այս աշխարհը դրան, որտեղ Աստված խոսում է, դու գնա այս բանի հետևից, եւ որ դու որոշում ես քայլ անել Հիսուսի ասած խոսքերին, քո ընտանիքը քեզ հակառակվում է, քո հարազատ կինը, մայրը կարող է հակառակվել, եւ այդ հակառակությունների միջով հավատքով անցնում է, եւ այդ հավատքով անցնելով բերում է հաղթանակ, եւ հավատքով է սովորեցի ինչպես ընտանիք կառուցել ճշմարտության խոսքի վրա։ Եվ այսօր ես համարձակ վկայություն եմ անում քեզ իմանալու, որ ինչ որ եղել այն կյանքից մեջ, դա եղել է հավատքով, որտեղ արդարը հավատքով է ապրում։ Եվ որ Աստված քեզ տալիս է իր արդարությունը, այդ արդարության հիմքում ընկած է, որ Աստված ամեն օր պիտի խոսի քեզ, որտեղ եւ որ նա քեզ արդարացնում է, դու նրա արդարծառան ես այս երկրի վրա, եւ նա քո միջոցով պիտի խոսի, եւ նա քեզ հետ պիտի խոսի, եւ քեզ
գործի նրա փառքը։ Հավատքով հավտեցին մեղքերը, աչքի ցանկությունը, աչքերի ցանկությունը, մարմնի ցանկությունը, հպարտությունը հավատքով դատապարտեցին եւ հական երկնային արդարությունը։ Եվ այդ արդարությունը եկավ իմ տանիքիս մեջ։ Հավատքով ունեցան շատ հրաշքներ, հրաշքներ, որոնք ուղղակի մեռած տեղերից Աստված հավատքով կենթանացրել է։ Հավատքով սկսեցին ծնել եկեղեցի, հավատքով հիմնվեց աստուածյալ եկեղեցի, հավատքով ստացանք այդ անունը, որ կոչվեց աստուածյալ եկեղեցի, հավատքով սկսեցինք Հայաստանի բոլոր գյուղերում ավետարաններում, հավատում էինք Աստված խոսում էր, գնացեք եւ գնում ենք Երուսաղեմ, Սամարիա, միջև աշխարհի ծայրը, դու իմ վկաները պիտի լինեք։ Եվ այս հավատքով, այս խոսքը առնելով սրտերից մեջ սկսեցին քարոզել եւ վկա եղան բոլոր այս բաներին, եւ հավատքով ունեցան աստուածյալ եկեղեցին տարբեր քաղաքներում, գյուղերում, հավատքով աշակերտներ պատրաստվեցին, շատերը չստացվեց, շատերը հաջողվեց, եւ հավատքով ունեցան շատ զորավոր աշակերտներ, որ դուք վկա եք դրանց, հավատքով թողեցինք Հայաստանը եւ ընտանիքով տեղափոխվեցինք Բարնաուլ, Սիբիր, հավատքով գնացինք այնտեղ չունենալով ոչինչ, արքատության մեկության մեջ, եւ որ եկանք այնտեղ, տեսանք այնտեղ ապրելը դժվար էր, այնտեղ անհնարին էր ապրել, չկար ոչ մի միջոց, բայց հավատքով հաղթեցինք այդ ցուրտը, հաղթեցինք այդ դժվարությունները, հավատքով ապրեցինք եւ ոչ մեկի բանի կարիքը չունեցանք, եւ ոչ մեկի եկեղեցու վրա, ոչ մեկի վրա բեր չեղանք, այլ հավատքով ապրեցինք եւ հաղթեցինք սովը, հաղթեցինք մերկությունը, հաղթեցինք մենակությունը, եւ հավատքով ձեր բերեցինք նորից եկեղեցիներ, հավատքով ծնեցինք բազում եկեղեցիներ Բարնաուլում, Սիբիրում, Ղազախստանում եւ տարբեր տեղերում, հավատքով բարձրացեցինք նորից աշակերտներ, հավատքով գնում ենք գյուղերում, քնում ենք ընտանիքով եւ քարոզում ենք ամեն տուն, ամեն տեղ, եւ սրանք բոլոր հավատքի գործեր են։ Հավատքով ոչինչ չունեինք անգամ այնտեղ, շոր չունեինք նորմալ, մեքենա չունեինք, որ գնայինք ծառայության, բայց հավատքով ունեցան մեքենաներ, ունեցան ֆինանսներ, հավատքով կարողացան գնալ այդ գյուղեր, աղքատներին կերակրել եւ քարոզել արքավիճան ավետարանը եւ ծնել նորից աշակերտներ, հավատքով Ռուսաստանից 50-ից ավել աշակերտներ բերեցինք Հայաստան, հավատքով մեր գյուղի մեջ մարշ կազմակերպեցինք եւ ամենքին ցույց տվեցինք հավատքի պտուղները եւ գործերը, որ Աստված երեք այսօր հավիճան նույն է, որ նա հավատքի պատասխանող Աստված է, նա հոգուսողության Աստված է։ Եվ այնպեսին, որ Աստված տվել է, հավատքով կատարում ենք, եւ հավատքով բացվեցին դռներ Երուսաղեմ, հավատքով Երուսաղեմ ու գնացինք եւ քարոզեցինք, հավատքով դռներ բացվեց Հնդկաստան, հեթանոս աշխարհի մեջ, մուսուլման աշխարհի մեջ, եւ հավատքով Հնդկաստանի մեջ քարոշություններ արեցինք, որբերի կերակրեցինք, արկատներին կերակրեցինք, եւ հավատքով ապրեցրեցինք, հավատքով գնեցինք եկեղեցին, հավատքով կառուցեցինք շենքեր, հավատքով կառուցեցինք Արմավիրյուն շենք, ծնեցինք շատ եկեղեցիներ Ռուսաստանում, հավատքով գնացինք Գերմանիա, Եվրոպա, եւ հավատքով ծնեցինք եկեղեցիներ այնտեղ, եւ հավատքով ամեն ժամանակ քարոզում ենք եւ մի մարդ բաշեն դողնում ամեն աշխարհի ծայրի, որտեղից լինի, գնում ենք, հավատքով մտանք Աֆրիկա, հավատքով գնացինք Չինաստան, հավատքով քարեցրեցինք այս ամեն տեղերի մեջ, եւ հավատքով ապրեցինք եւ ոչ մեկի բանի կարոտությունը չունեցանք, եւ հավատքով հաղթեցինք եւ ունեցանք հնարավորություններ ծող ակադեմիին օգնելու, հնարավորություններ կառուցելու, հնարավորություններ գնելու եկեղեցիներ կառուցելու համար, հավատքով մտան Պակիստան, եւ Իսլամ մեջ հավատքով 100,000-ից ավելի մուսուլմաների բերեցին Քրիստոսին, հավատքով քայլում են եւ բերում են ճեղքում, եւ հավատքով պիտի փոքեն պետություններ, տերություններ հանուն մերդեն Իսուս Քրիստոսին, եւ այդ հավատքը շարունակում է, այդ հավատքով ձեր բերեցին ամենաթանկարժեք մեքենաները, ամենաթանկարժեք շորերը, եւ հավատքով եք ապրում այս երկրի վրա, ասելով, որ հավատքը հաղթում է այս աշխարհում, եւ մենք ոչ մի բանի կարոտություն չունենք, որտեղ այս ամենը հավատքի միջոցով է եղել, եւ մեկը դուք չփորձի այսօր ինչի պես որ ես հավատքով ձեռք եմ բերել համեմատելու ինչ որ հարուստների այս աշխարհի, որոնք չունեն այս հավատքը, գիտեք ցավալի է, եւ որ մարդիկ վկա են հավատքի կյանքին, ասում են, օ ծաղուկյանը լա հարուստ, դա օրդնություն չի, իմ համար օրդնություն է, որտեւ ես հավատքով Եգիպտոսը թողել եմ, հավատքով դարմիծովը ճեղքվել է ինձ համար, հավատքով ես անապատ անցել եմ, հավատքով մտել եմ Քանանի երկիրը, եւ հավատքով այսօր քարոզում եմ, եւ ձեզ ասում եմ, մի վախեցեք, իմ հետևից արեք, եւ ինձ տվամեք, որ այդպես հավատքը գործում է կյանքի մեջ, եւ այսօր ես դու հավատքով եկել եմ ձեզ քարոզելու,
պիտի շարժենք Հիսուս Քրիստոսյանով այն անշարժ բաները, որոնք պիտի ենթադրեն շարժվելու մեջ այդ Հիսուսյանը։ Եվ այսօր ես բարի լուր ունեմ քեզի։ Ես այս հավատն եմ քեզ խարոզում, որ այս հավատը կարող է հաշտեցնել քեզ։ Սա հաշտության խաղաղության հավատ է։ Սա մի հավատ է, որ կարող է քո թշնամուն հաշտեցնել եւ քեզ այդ նույն սեղանից կերակրել։ Եվ դու նրա դեմ բան չես ունենալու։ Այն ամենը, որին ես ծառայում եմ, քարոզում եմ քեզ։ Այդ ամենը ունի զորություն։ Ամենաոսող թշնամուն քեզ այդ հաշտեցնելու։ Եվ անգամ քո ոտների պատմատանը դնել։ Այդ ամենը ունի այս զորությունը։ Ես միտակ ասել եմ, ասեմ, եթե մեկը Չնայած չեք համարում թշնամություն, մեկ եթե քո երեխային սպանեն կամ չգիտեմ գոտանիքի մեջ որից է մեկին, որը կդառնա քո համար առաջին թշնամին, այն ավետարանը, որ ես քարոզում եմ, այդ ավետարանը ունի սոլյուցիոն, այդ մարդի մերկերին թողություն տալու, հաշտեցնելու, եւ ես այդ մարդի հետ կարող եմ շարունակել իմ կյանքը հավատքով դեպի Քրիստոս, առանց հեշտան գունենալու։ Որտեղ այն ավետարանը, որ ես քարոզում եմ, նրա սոլյուցիոնը կարող է փոխել քո հեշտանքը եւ քո հեշտանքից հեռացնել ամեն տեսակի դատը, նախածը, կռիվը, հակառակությունը, որտեղ նա ունի սոլյուցիա փոխելու քո կյանքը։ Եվ այս ամենը մենք արեցինք հավատքով, կարծեմ եբրայցի ստուգտ։ Մարդիկ հավատքով տերություններ նվաճեցին, մարդիկ հավատքով հալածվեցին, մարդիկ հավատքով սողոցվեցին, բայց թողեցին Քրիստոսին, հավատքով թողեցին Փարավոնի նման պաշտոնները եւ հավատքով տեսան երկնքի արգալության օրդությունները։ Նոյը հավատքով թողեց եւ տապանը կառուցեց։ Աբրահամը հավատքով թողեց իր հորդուն եւ գնաց օտարության մեջ, բանդտացավ, բայց նա հավատքով հարստացավ եւ շատ քիչ հարուստ մարդ եղավ։ Ինչ ասենք, ասենք Աբրահամը սխալեր է դիբերել։ Ձերներ, եթե մենք խոսում ենք, Հիսուս ասեց, Շուշաները ավելին են ատնվում, քան Սողոմոն իր ժամանակի մեջ, քեզ մի բան ասեմ։ Եվ որ մենք սեմը դնում ենք Գողի մեջ, պամիդորը որ դուրս է գալիս, հետո նորեն պամիդորին ներկում։ Գույներ, բերեմ դուքեն ցանու վրա, որ անուշ հոտ կա պամիդորի։ Այդ ամենի չերյա սերմի մեջ է։ Եթե դու երկնքի թագավորության սերմը ստունես քո մեջ, դու այլ ընդրանք չունես։ Եվ որ անձրևը գալիս է քո վրա, քո մեջ աճելու է, ասո որ դու փառք եւ պատկեր ես։ Եվ դու բանի կարողություն չունես։ Ինչպես Հիսուս ասաց այն ավանակը, բերեք, այնպես է քո կյանքի մեջ ավանակներ են լինելու քեզ համար։ Այնպես է քո կյանքի մեջ դու բանի կարողություն չունես։ Եվ այսօր ես բանի կարողություն չունեմ, որտեղ ի դեր Աստվածը հոգ է անում ամեն բաների համար, որտեղ ես երկնքի թագավորություն ունեմ։ Ամեն։ Եվ նրա արդարությունը։ Եվ այսօր քեզ սովորեցնում եմ, որ դու այսպես ապրես։ Սա իլյուզիա չի։ Սա հավատքի կյանք է։ Իսկ հավատքը սա, որ Աստված խոսում է թե՞ քո է, թե՞ ոչ։ Եվ որ Հովսեպը ծախված է գերության, դետապրեսը տեսա, որ այս մարդը հավատքի մարդը, իրա պատճառով իրա ունեցված կորտնում։ Վառվածը կույն կդինես, որ չտեսնես, որ քո ունեցվածը ոնց հաորտնում, Աստված հաորտում, թե դու քո ուղերն ես աշխացնում, տանջանքով, ճարճարանքով ես անում։ Եթե այսօր ես հավատքի ես սովորաշնեի, ես այսօր քեզ համարձակ չէի քարոզում։ Ես ասի չեմ քարոզում, որ գիտեք ինչ, մարդիկ կան ոնց որ ասած լեգի պրավի ձեր բերած բաներ ունեն, սենց բաներ խոսում են, որպիսի արդարացնեն։ Ես նրա մասին չեմ խոսում, ես խոսում եմ ինչ-որ հավատքով ապրելու քեզի, որի համար դու լավ չես ապրել, որի մասին դու հոգ չես ապրել։ Այն ինչ-որ այսօր մենք ձեռք ենք բերել, նրա մասին ես հոգ չեմ ապրել։ Ես չեմ նստել գիշեր ծերեք ծովահոտ կանել, որպիսի եկան Պակիստան քարոզը։ Ոնց որ ասել եմ, մարդիկ հիշել ցերեք, Տեր ջան ուղարկա, Տեր ջան ուղարկա, ես հավատացել եմ եւ խոսքը եկել է, նա է ուղարկել։ Հակառակ շատ տեղեր ասել եմ, Տեր չեմ ուզում այդ անել։ Ես փախել եմ։ Գիտեք, ես հավատում եմ ինչի։ Չի կարա առողջ տղամարդ եւ կին իրար հետ քնեն եւ կենակցվեն ու երեխա չծմին։ Եթե չի ծնվում, նշանակում է ինչ-որ մի բան են չէ, հա՞։ Համաձայն եք իմ հետ։ Չի կարա առողջ հավատացյալը Աստծո հետ հաղորդակցվի եւ նրա մեջ շծմի տեսի։ Նրա մեջ շծմի խոսք, նրա մեջ շծմի կյանքը։ Արհեստական բեղնավորումից պետք չի ասույց, որ արհեստական սեր վերցնեմ, ինձ մեջ դնեմ, ինձ աստավի տանը, որ եթե ամեն ասած անեմ։ Հակառակ, դա բնական է։ Նա հոգուց է գալիս, դա քո սիրո հաղորդակցությունը առաստված։ Քրիստոսի մարմնի եւ այրան հետ հաղորդ լինող մարդը
նա չի կարա չանի գործը, ինչ որ Հիսուս էր անել։ Հեսոր Հիսուսը որ ուներ ստեղ ինչ պետի անել։ Նա կաղա կար օվիս ու նստեր։ Դե ասվաճանության դպրոցքը բացել ու կնստեր գասկը։ Չէ, ինքը գաս գյուղերով քարմելով քարոզ։ Եվ նա ասեց, չէ կասնի վերջացնենք երկրին այդ գյուղը քարմել, ես կկար։ Եվ ասեց, գնացեք, գնացեք, նա նույն նա։ Ուղղակի դու չես կարա լռես, լույսը չի կարա իրան թաքցնի։ Եթե մի հատ լույս վառվում է, նա անպայման երևում է ամեն տեղ։ Մանավանդ երբ որ խավար է գալիս, լույս ավելի լավ է։ Եվ դու չես կարա թաքցնես քեզի, կգտնեն քեզ, կճանաչեն քեզ։ Եվ ասո փառք այդ օգնյալ ա տիրոջ աման։ Ուղղակի խորհուրդ կտամ քեզ, Եբրայեցին դուրսը կարդաս ամբողջությամբ, որ հավատքով է, հավատքով բժշկություն է, հավատքով հրաշք է։ Վերջը ֆինանսական պրոբլեմ ունենք շատ խիստ, ես ապրել եմ դրա մեջ, այդ նեղության մեջ, որ խարաձենիքդ բացում ես, դատարկ ա, որ երեխիքը դնում ես, ստիպված ծում է պահում, որովհետև ուտելու բան չկա, ու դու մտածում ես դեր աստված, եկել եմ ուրիշին քարոզելու կյանք, բայց դու ինքդ սեքվանք ես դրա։ Եվ գիտեք, շատ միջոցներ կա այլ ճանապարհներով ունենալ այդ ամենը, հոգսերը կարող են խեղդել, բայց հոգսերը ինձ չի խեղդել, որ այս սերմը ինձ մեջ պտուղ չտա։ Եվ այդ սերմը հավատքի սերմա, որտեղ նա պտուղ ընտրել։ Եվ ես տեսել եմ այդ հավատքը ոնց է ջախջախում այդ աղքատության լուծը, չունեմի լուծը, որտեղ Տերը տվել ա մեզի, գոնե երկու մնաս, որ դու կարող ես այդ երկու մնասը գործի դնես, մի եղի ծույլ և անպիտան, և գործի դին, և դու կտեսնես Աստծո փառքը։ Եվ գիտեք, այսօր մի հատ բան կա, ստեղ չեն լսում, գնա ուրիշ տեղ։ Ամերիկայում հոգներ ասում ինձ տեղ, էհ, հոգներ են չեն լսում, ասում են չեն լսում, քեզ ես տեսնի, քեզ մեղադրում, որ չեն լսում, էլ գնա ուրիշ տեղ, գնա ուրիշ քաղաք, ուրիշ եկի, տունը, ծերը, ծախի, գնա։ Այսօր գրացողներին նստած դատում էին, որտեղ ժողովրդը մզնման մատը ձեր աչքը, որտեղ չեն գնա։ Գնա ուրիշ տեղ քարոզիք, ինչ խոսքն ասում, եթե մի քաղաքի մեջ ձեր չեն լսում, թողեք ուրիշ քաղաք գնա։ Մի քաղաքի մեջ ձեր հալածում են, փախեք ուրիշ քաղաք։ Ձգնի որ դու խոսքը լսում ես իրանից, դու չես կարող ուղղակի չտաս, այդ ջուրը բխում ա։ Եթե կալոդեցը կարա իրա մեջ պահի ջուր, ով ուզում ա թոգախմի, բայց ձերը պատկիացա դու բխող կռանք ես, դու կարաս պահես է, էլի բխելու ա, պատկիացա դու մտկռանքը բաստով է եկել ես, ինչ ա կատարվելու, ինչ է պետացնում, արևան, մարևան, սախին խեղդելու ա, հասկանում եք։ Մի կարը մեկ ինչ եմ ուզում ասեմ, եթե բխող աղբյուր ա քո մեջ, եթե ուղղակի ինքը բխելու ա, եթե դու չուզես վնաս ա տալու արևանին, դու ինձ չես կարա պահես, էդ պայթեցնելու ա քեզ, կամ ինձ տրտմեսնես, հանգցնես այդ հոգի քո մեջ, կամ ինքը պետք է բխի, ինքը որ բխես դու պետք է տեղ գտնես ջրելու, այդ ջուրը գալիս ա, այդ ջուրը մի տեղ պետք է տանես, չէ, իրան չես էլ կարա ջրամբարես, իրան կուտակի կուտակից մեկ ա, մի օր այդ պատերը բցնելու ա, դրա համար այսօր այս ջրերը որ հավաքվում ա, մի տեղ պետք է տա։ Ես գյուղացի տղա եմ, երբ որ ջուրը ուժեղ ա գալիս առունը, սապուճը, իրարկող ունենք, այս օրենի դաշտ է, գիշերով մեկ էլ մեզ վարանում էր եմ ջուրը, գիշցել եք ջուր չկա, գիշերն էինք ջրում, է գիշերով էլ չի երևում, մեկ էլ մեզ էլ դիմալ դելի մի 200 մետր ջուր ենքան ուժեղ այլ է, որ սեզ ողոգը տարել, արմատախիլ արել, սա ծորեն տարել է, ես որ հաճախ էլի ա, մեր ջրերը որ սկսմա ուժեղ բխել, դե մի քանի ռյատիմ շումա, դե համար հետիները գալում են առաջին, առաջիները թրնում են, արմատախիլ, ոտև էլ ջուրը, որ դու խմեցին, դու չես կարա անիս նրան։ Ես դեզի չեմ քարոզում ինֆորմացիա, ես դեզի քարոզում եմ մոտիվացիա, որ դու պետի գործ ասես։ 15 օր Ամերիկայում ես մի օր հանգիստ չեմ մնացի, առողջությունի գու խոսել եմ, ու փնտրել եմ, որտեղ ծարավ կա, բելի մի 1500 կիլոմետր, 2000 կիլոմետր քշել, որ ամերիկացի կամար էլ երևի մի ամբողջ տարվա քշելու բանն ա, ու ծառայել եմ տիրոջը, այսօր առավոտը միջել, այսօր վաղը ծառայել եմ ձեզին, մյուս օրը գնում եմ Բարնաուլ, երկու օր Բարնաուլ եմ ծառայել, մյուս օրը թռնում ենք Հնդկաստան, ու գիտեք այդ ճանապարհը, որ իմաց եմ 25 ժամ եկել ենք Ամերիկայից, իմի նորից պետք գնանք մի 7-8 ժամ ստեղից Մոսկվա,
ընդեղ մի 4 ժամ аэроպորտում, 5 ժամ ընդեղից թռնում ենք Բառնաուլ, ուզով հետ են գալիս Մոսկվա, Մոսկվայից 5 ժամ թռնում ենք Դուբայ, Դուբայից 5 ժամ թռնելու ենք Դելի, Դելիից 3 ժամ թռնելու ենք Ռայպուր, Ռայպուր քաղաքից 6 ժամ մեքենայով գնալու ենք այնտեղը, որտեղ դիաբետանան կա։ Ունույն ձևի հետ են գա։ 21-ին գնացեմ Մոսկվա, 22-ին Մոսկվան ծառայեմ, 23-ին էլ Դավոթ եք, այսինքն որտեղ եք ծառայում։ Գոլանոցից տուն տալի ծույլարոց, ուրիշ բանդ է հետաքրքի չի եղել այդ երկինի մեջ, կենալի։ Ասեմ ձեզ, դեր խանութեր ավելի մուսրը կանստես տեղ, Հայաստանում ավել լավշոր կտես ավելի կանստես տեղ, ու պարի կեր չտեղ։ Այդ երկիրը սա կենի էտ մամանայի բացասեմ քեզ, երբ որ մենք էս հավատք էս որ ընդունում ենք էս հավատք, ավելի մեծ գործ է կանում։ Հավատքի գործ է, դրանբար որ ասում է, ծառը պտղից է ճանաչում, պտուղը էս հավատքի գործ է, Հավատոսն ասում է, հավատք առանց գործերի մեռած է։ Եթե ունես հավատ չկա գործ, այդ հավատքը ասում է Սատանան էլ է հավատում։ Իսկին հավատում ես, որ Աստված կա, բայց Աստված խոսում է քեզ հետ, եթե որ Աստված խոսում է, իր խոսքը մարմին է կարող, իր խոսքը գործողություն է կարող։ Եթե որ Աստված չխոսի, բայց այսօր ժամանակ չունենք մտածելու անգամ դրա մասին։ Եվ միտես այդ փորձություններ ենք անցնում, թոռներ ունենք, երեխեք ունենք, մեկ ընդեղից ա լացում են, մեկ ընդեղից ա ուզում քո չփվի, ու չես ուզում այդ հաս մի տեղ, վերջը փոքր տարիքեր չունենք արդեն, օգնացություն կա, բայց հաղթում ենք այն Հիսուսի հոգով, որ ունենք այսօր, այս օրությունով, ու հավատում եմ մի բանի, որ սրա համար ենք ապրում։ Այն ավետարանումատ, որ մեզի հայտնվավ, հանձնվեցավ։ Եվ շորակալ եմ այն մարդկանց համար, որոնք հավատում են ես ճշմարտությանը, և այս ավետարանի, որ հանձնված ինձ քարոզելու, և մասնակից են այս ավետարանի քարոզությանը։ Մի ծառայությունը եկեղեցին չի, ծառայությունը ավետարանը, որոնց ծնվում են եկեղեցին։ Եվ այդ եկեղեցինները կանչված են ավետարանի ծառայելու համար։ Եթե այսօր եկեղեցին չի ծառայում ավետարանին, դա Քրիստոսի մարմինն է։ Հիսուսի մարմինը չի կարող ծառայի ավետարանին, որտեղ Հիսուս ասաց՝ «Իմ համար և ավետարանի համար, ինչ դնել, ավելապատիկ կունենա»։ Եվ այսօր եկեղեցին փրկված ժողովուրդը դա այն մարդիկ են, որոնք պիտի ապրեն ավետարանի համար։ Հիսուս ասում է, իմ համար ավետարան, եթե այսօր դու արդեն մարմին ես Հիսուսի, մեզ մնում մի բան ավետարան, ավետարանի համար։ Իսկ ավետարան ինչ այն որ ընդունեցին, որ ընդունեցին ինչ եղավ իմ կյանքի մեջ, ես վկայեցի ինչ եղավ իմ կյանքի մեջ։ Եվ ունենում ենք հավատքի խոսքեր և հաղթում ենք ամեն դժվարություն։ Եվ այսօր Աստված մեզ կանչել է մեծ պաշտոնի, ավետարանի կարողության պաշտոնը, դա ամենամեծ պաշտոնն է այս երկրի վրա, որ Աստծո հատուկ ուշադրություն ես դարձրել։ Դա համար, երբ որ այմենք հավատքի գործերը մարդկանց, ինչեր արեցին, Ռախաբը հորնիկ պիկին էր, բայց արյութես միակ գործ արեց, որ անունը գրված ու գրքի մեջ, հիշատակվա։ Այս կինը մասնակից եղավ այն ավետարանին, որի մեջ Աստծո մարդիկ գնացել էին լրտեսելու, այդ երկիրը կարող են վերցնել Աստծո համար, թե ոչ։ Եվ իրենք այս կինը ասում են, մենք գիտենք արդեն, ձեր ձերը լսել ենք, մենք սարսափել ենք, գիտեք, Սատանան սարսափած է, ուր գնում եք արդեն ձերը լսած է, նա գիտի ով ենք մենք, նա գիտի ով եմ ես, եթե դու քեզ կարած ին մեջ տեսնես, էդի լավ։
որտեղ ես միշտ ասում եմ ես իմ քիրը չի նեղան, առաջադ եմ նեղան, որանդատ ես էի ասում, ասում եմ լսի, դու աշխատի քեզ հավատքով տեսնես իմ մեջ, եթե իմ մեջ տեսա, դու միշտ վիրավորես, քի քո մասին չեմ ասում, այսօր նույնն է, եղբայրներ, քույրեր, եթե դու կաղետանի համար ապրում եք, միասին եք, այն ինչ որ ես ասեմ ես, հետո ես Միսակ մարմնի չի վերաբերվում, սա վերաբերում է նոր մարմնի, որտեղ Քրիստոսի մեջ ոչ արու կա, ոչ էլ կա, այլ նոր ստեղծված կա, ու այդ նոր ստեղծվածին է հանձնարարված քեզ գործը, երբ որ դու սրան մեջ կա, սա քո պարծանքն է, դամա Պողոս առաքյալը ասում է, նիմն է նեղվեք, պարծեցեք անգամ իմ բանդի մեջ եղնելու ժամանակը, որտեղ սա թող ձեր համար լինի քաջալերանք եւ պարծանք, ամեն. Դրա համար ինչ որ այսօր խոսում եմ հավատքի գործերից ու դու կաս ես հավատքի գործերի մեջ, սա քո պարծանքն է, սա նաև քո հավատքի աշխատանքն ու գործն է, որտեղ սա մենակ չի եղել, սրա մեջ մասնակից է եղել Քրիստոսի մարմինը, եթե այսօր դու սրա մեջ հաղորդություն չես ունեցել, մտածի որ ունենաս եւ վարձը կլի շատ օրտնյա, եթե դու ունեցել ես, ուրեմն շարունակի դրա մեջ հավատալ, որ այն բաները որ պակաս է կլրացնի Տերը. Ոնց որ Պողոս առաքյալն է ասում, ես եմ համարձակում ասելու, իմ Աստված կլրացնի ձեր բոլոր կարիքները, այն բանի պատճառով, որ դուք հաղորդ եք այն ավետարանին, որին հանձնված է ինձ քարոզելու աշխարհի մեջ. Եվ այսօր ես գնում եմ քարոզելու, եւ դրա մեջ մեծ պարծանք է, գիտեք, արեք հոբի մասին երկու բան ասեմ, ուրիշ տեղից է խոսայի, բայց հոբից խոսեմ. Այսինքն քաղաքի մի մարդ կա, որի անունը Հոբ էր, ում քաղաքած է ուսին ապրած, այդ մարդը ճշմարտախոս էր ու անարատ, արդար էր ու աստվածապաշտ, ամեն տեսակի չար ու մեղավոր գործերից հեռու, յոթը տաղաներ ուներ, երեք աղջիկներ ունեցավ նա, նրա հոտի մեջ 7000 ոչխարներ կային, 3000 ուղտեր, 500 լուծ եզներ, եւ առածող 500 մատակ էշեր, եւ բազմաթիվ սպասավորներ, մեծամեծ գործեր ուներ նա երկրի վրա, այդ մարդը բոլոր արևելաբնակներից ամենա ազնվականն էր, ախի ես համարում էր ես մարդը, բայց չունենար, չէ, բայց ձեզ տեսեք ես մարդը ինչ ունի, այսօր մեզից ոչ մի կեսքան բան չունի, բայց ես մարդը ամենազնվական, ամենահարուստն է գնացա այդ տարածաշրջանի մեջ, ինչի համար, որտեղ անարատ էր, արդար էր, աստվածապաշտ էր, հիմա ես մարդը դու չեք պետ ձեռք բերել անորեն ճանապարհին, սա խոսում է միակ օրինակի, միակ չափի մասին, սա խոսում է միակ Աստծո մարդի մասին, որ Աստված ասեց հոգնի արեք, ինչ պետք ունեք, ինչ պիտի խմեք, ինչ պիտի ակնեք, ձեր երկնային հայրը ձեր համար հոգ է անում, նա հոգ է անելու քեզ համար, եւ տեսեք ինչ ա կատարում, նրա որդիները համաձայնելով իրենց հետ, իրենց երեք քույրերին վերցնելով իրար մոտ էին գալիս, խրախճանքներ սարքում, նրանց հետ ուտում խմում, երբ ավարտում էին խրախճանքը, օրեր Հոբը նրանց հետևից մարդիկ էր ուղարկում եւ սրբավորում էր նրանց, առավոտյան վեր կենալով նրանց համար ըստ նրանց թվի զոհեր էր պատուցանում, մեկական զուարակ նրանց մեղքերի համար, Հոբն ասում էր, գուցե իմ զավակները իրենց մտքում չար բան մտածեցին Աստծո մասին, այսպես էր անում Հոբը նրանց խրախճանքների բոլոր օրերին, եւ մի օր, ահա Աստծո հրեշտակները եկան կանգնեցին տիրոջ առաջ, նրանց հետ Սատանան էլ եկավ մանգալով երկրի երեսին շրջելով նրա վրա, եւ Տերը ասաց Սատանային, որտեղից ես գալիս դու, պատասխան տվեց Սատանան տիրոջ ու ասեց, երկրի երեսին շրջելով եւ երկնքի տակ մեծ մանգալով եմ եկել, եւ Տերը ասաց նրան, ուշադրություն դարձրել իմ ծառա Հոբին, որի նման անարատ, ճշմարտախոս, աստվածապաշտ, ամեն տեսակի չար գործերից հեռու մնացող մարդ չկա երկրի վրա, նայեք, Աստված պարծենում այս մարդով, Աստված չդատապարտեց, ես այսօր տեսնում եմ, որ Աստված ուզում է պարծենա քեզ համար, նա ուզում է, որ այդ հրեշտակները կանգնում են Աստծո առաջ, նա մատը տնկի եւ ասի, տեսար իմ Շիբան ծառային, տեսար իմ Գայանին, տեսար Գևորգին, տեսար իմ Մեկին, նա ուզում է պարծենա քո հավատքով, որ դու Աստվածավախ, Աստվածապաշտ, Աստվածապաշտ իմ ամենաերևելի մարդն ես քո ժամանակի մեջ, եւ նա կպարծենա քեզ համար, ու նա կասի, տեսար իմ արդար ծառային, ո՞նց անձի պաշտու,
Ես ուզում եմ քո մեջ մի հատ նախաձավորություն գա, որպեսզի որ Աստված քեզանով բարձրանա։ Որտեղ ես ուզում եմ այնպեսի հավատք ունենամ եւ ողջի այնպես քայլեմ, որ դու երկնքում կբարձրանաս, իրոք կասես ինձ ծառային տեսար։ Սա ինձ ողակի ուրախացնում է, որ Աստված բարձրանում է այս մարդու։ Ու տեսեք Սատանան ինչ ասում։ Պատասխան տվեց Սատանան ընդդիմանելով Տիրոջը, միթե հոբը ձրի է պաշտում Տիրոջը, չէ՞ որ դու ես պաշտպանել նրան արտաքուստ եւ նրան տունը ներքուստ, եւ ամեն ինչ որ կա նրա շուրջը, նրա ձեռքի գործերը դու ես օրտնել։ Նայեք ինչ ասում Սատանը։ Դու ես նրան պաշտպանել արտաքուստ, դու ես նրան պաշտպանել ներքուստ։ Նշանակում է քո պաշտպանությունը Աստծուն պիտի լինի եւ դրսից եւ ներսից։ Եվ հոգը այդ հավատքով ընդունել էր այդ պաշտպանությունը։ Եվ Սատանն ասում է, որ ումն է 10 հետքան քեզ կպաշտի։ Եվ դու ես օրտնել կա նրա շուրջը։ Դու ես օրտնել արտակուս ներկուս եւ ամեն ինչ որ կա նրա շուրջը, նրա ձեռքի գործերը դու ես օրտնել։ Երկրի վրա նրա անասունները դու ես բազմացրել։ Հալելույա։ Հալելույա։ Փառք Հիսուսի, նրան որ կհավատա, որ Աստված բազմացնող Աստված է, Աստված օրտնող Աստված է։ Ես որ կարդում եմ, ես հավատում եմ, որ սա ճշմարտություն է, որտեղ իրոք Աստված կարող է բազմացնել, հոբ իրանով չեն կարող այդ ամենը ունենալ, որտեղ Աստված է պահողը, պաշտպանողը, բազմացնողը, որտողը, եւ Աստված բարձր, որտեղ հոբը Աստծո թարթն է այդ ժամանակ երկրի վրա, եւ Տերը բարձանում է նրան, որ նրան դեմադեմ, բայց դե փորձիր մեկնել ու գցել քո ձեռքը նրա ամբողջ ունեցածքին եւ կտեսնես, որ նա դեմարդեմ կանիցի քեզ։ Այն ժամանակ Տեր ասեց Սատանային. ահա նրա ամբողջ ունեցածքը քո ձեռքն եմ տալիս, պայմանով որ նա անձին ձեռք չտաս։ Եվ Սատանան հեռացավ Տիրոջ առաջից, եւ այն օրը, երբ հոբի տղաները ու աղջիկները իրենց աբակ երկոր տանը ուտում ու գինե են խմում, ամի պատգամավոր եկավ հոբի մոտ ու ասեց նրան. լցկան եզները վարի են անում, մատակ էշերներ առածում նրանց մոտերքը, երավարողները եկան ու ստարան նրանց, իսկ քո ծառաներին սրով կոտրեցին։ Միան ես ազատվելով եկա քեզ պատմելու։ Եվ մինչև նա խոսում էր, մի ուրիշ պատգամավոր եկավ եւ հոբին ասեց. երբեքից գրախ թափվեցա ու այրեց հոտերը, հովիվներն ու նույն ձևով ճարակեց, միան ես մնացի ու եկա քեզ պատմելու։ Եվ մինչ նա խոսում էր, մի ուրիշ պատգամավոր եկավ, հոբին ասեց. Ասպատակներ ասպատակեցին մեզ երեք խմբերով, շրջապատեցին ուղտերն ու տարան դրան, իսկ քո ծառաներին սրով կոտրեցին, միան ես ազատվելով եկա քեզ պատմելու։ Միշտ նա խոսում էր, մի ուրիշ պատգամավոր եկավ եւ հոբին ասեց. մինչ քո տղաներն ու աղջիկները իրենց ավակ երկոր մոտ ուտում խմում էին, անապատիցը հանկարծակի սազդի հոբ փչեց ու խփեց տան չորս անկյուներին, տունը փլվեց քո ծավակների վրա եւ նրանք վախճանվեցին, միան ես ազատվելով եկա քեզ պատմելու։ Ապա հոբը վեր կացավ, պատվերոտեց իր հագուստները, կտրեց իր գլխի մազերը եւ գետին փռվելով երկրպագեց Տիրոջ ու ասեց. Իմ մոր որովանից ես մեր դուրս եկա, մերկ էլ կվերադառնա։ Տերը տվեց, Տերն էլ հետ առավ։ Ինչպես որ հաճելի էր Տիրոջը, այնպես էլ եղավ, թող օրհնյա լինի Տիրոջ անունը։ Նրան պատահած այս բոլոր դեպքերի ժամանակ հոբը չմեղանչեց Տիրոջ առաջ, ոչ էլ անզգամություն հանդես բերեց Աստծո հանդեպ։ Ամեն։ Եթե շփորցանք։ Ու ի՞նչ եք նայում։ Այստեղ հարցը ի՞նչ է, որ Աստված Սատանայի հետ մտավ մրցույթի մեջ։ Բայց Աստված թույլ տվեց այս փորձուն, ինչպես նայում եք Հիսուսի կյանքի մեջ, Սուրբ Հոգին տարավ Հիսուսին փորձելու Սատանայից։ Եվ Սատանան սկսեց փորձել Հիսուսին եւ չկարողացավ ոչ մի ձևով նրա հավատքի վրա ազդել։ Եվ այստեղ էլ հոբի հավատքը չկորտրվեց այս ամենի մեջ։ Այն ինչի մեջ Սատանան մեղադրում է։ Եվ այս ամենը այսօր մեզ համար գրվել է մի օրինակ, որ մենք տեսնենք, որ Աստված բարձրանում է, նա գիտի քեզ։ Նա գիտի քեզ։ Նա գիտի հոբին։ Նա այնպես չէ, չիմանալով հոբի փորձում էր տենա հոբը կմնա թե չի մնա, նա հաստատ գիտեր, որ հոբը պիտի փառավորի։ Նա հաստատ գիտեր, որ հոբի բերանից չարխոս չի լինելու։ Նա տգետ Աստված չի, նա անգետ Աստված չի, նա ամենակարող եւ նա գիտեցող Աստված։ Նա գիտի քո հետ կատարվելուց ինչ ես անելու դու, նա գիտի ինչ ծերմա դրված քո մեջ, նա գիտի ինչ ծնունդ ես դու, նա գիտի քո մոր որովայնից ինչի համար ես նախապատրաստել, եւ Աստված գիտեր հոբի օրերը, նա ճանաչում էր հոբին, նա ճանաչում է ինձ եւ քեզ, դրա համար մի վախեցին, վստահի նրան, ինչ որ կատարում մեր շրջապատում Աստված գիտի մեր սրտերը,
Եվ այս ամենի մեջ կառուցին քո սիրտը այն վեպի վրա, որը Քրիստոսն է։ Ստեղ ասում է քամիներ տվեց, բծրեց, բայց նրա տունը չքանդվեց։ Հոբի տունը մնաց հաստատուն, գանգուն։ Եվ հոբը սկսեց իր արդարությունը բերել մեջտեղ, որ ես սովածին հացը մեղել, կույնին աչքը մեղել և բասուն նման բաներ։ Եվ հոբ ասում է, թող մեկը լինի իմ և ասում է շտեղը կանգնի և ցույց տա, որ ես արդար եմ եղել։ Հոբ ուներ մի արդարություն, որը երկրավոր էր այդ արդարությունը, որը իր ջանքերով էր, իր կատարած զոհերով, իր կատարած հնազանդությունով։ Եվ գիտեք այստեղ ես ինչ եմ տեսնում։ Ասում է, փնտրեք երկնքի արքայությունը և նրա արդարությունը։ Պետրոս Առաքյալը ասում է, դուք այրուն թափելու չափ հակառակ չկեցած մեղքին։ Այսինքն, շնորհքը դա մի բան է, շատերը որ խոսում են շնորհքից, մտածում են, դե որտեղ է պետք անի, թող տերը անի, բայց դեր ուզում է տեսնի քո մեջ հավատքի գործ։ Դու արդյոք հակառակ ես այն մարմնավորին, դու արդյոք հակառակում ես այդ մարմնավոր խորհուրդները, որ կա քո մեջ, այրուն թափելու չափ հակառակ։ Նայեք, ստեղ Հոբեն մի բան է կատարվում, նա այս բաները ձեռք էր բերել իր հավատքով, օրենքից ելնելով, պահելով պատվիրաները, բայց հին Աստված տեսնելով նրա սիրտը, որ նա ինչպես էր ձեռք բերել և այդ արդարությունով նա ապրում էր երկրի վրա, և Աստված ուզում է տեսնի քո սիրտը, ինչպես Աբրահամի սիրտը տեսավ, երբ որ Աբրահամը Իսահակին էր բերում զոհասեղանին, ինչ եղավ, երբ որ Աստված տեսավ, որ պահին դերը կանգնեցեց, երբ որ Աբրահամը արդեն սուրը քաշել էր, որ Իսահակի վիզը պիտի կտրեր, այդ պահին դերը բռնեց նրա ձեռքը և հայտնվա Եհովա իր անունով, ես եմ քո հոգտանողը, ես եմ քո սպոսերը, և ասեց դերը, ես տեսա քո սիրտը, Աբրահամ, և քո սերունդը պիտի ապահովեմ, և ինչ տեսա, սուրը տեղը դիր, և ինչ ցույց տվեց, գառը, որ այնտեղ էր, գառը Քրիստոսն է, Քրիստոսի հայտնությունը, խոսք ասում է, երբ որ Քրիստոս հայտնվի, այն ժամանակ մեր կյանքը նրա հետ կհայտնվի։ Քրիստոսի մեջ արդարություն կա, որը նվեր պիտի տրվի քեզ։ Քրիստոսը մի արդարություն է ունի, որ այդ արդարությունը պիտի հարցնի մեզ, բայց այդ արդարությունը ինչ որ կհարցնի դու, նա պիտի տեսնի քո սիրտը։ Գիտեք, հայր անառակ որդու պատմության մեջ շատ ուղիղ դրված այս օրինակը, եւ որ անառակ որդին վերցրեց իր բաժինը, հեռացավ որդնից, հայրը նրա հետևից չգնաց, մինչև որ այդ որդին լուսավորվեց իր միտքը, նա հասկացավ մի բան, վեր կնամ, գնամ հորս տուն, նա քայլ արեց ապաշխարության, նրա միտքը փոխվեց, ապաշխարությունի չէ, միտքը փոխվեց, և նա հասկացավ, որ հորտան մեջ ծառաները ավելի լավ են ապրում, քան դրսում, և նա որոշում կայացեց գնալ հորտուն։ Եվ որ մենք հակառակում ենք մեր մարմնի ցանկություններին, կարծացեք մարմնի ցանկությունները գործկարը Գալատացից թուղթ 5-րդ գլուխ, նախանց կռիվ, հակառակություն, վեճեր, անառակություններ, հարբեցողություններ, չար խոսքեր, չայմարվածք և նման լիքը բաներ, որոնք մարմնից է, որ կա մարդու սրտի մեջ, Հիսուսն ասում էր, եթե սրտովդ մեկին ատում ես, դու արդեն մարդասպան ես։ Եվ գիտեք, երբ որ մենք սրանք հայտնաբերում ենք մեր մեջ, և սրան մեր զղջում ենք ապրում, և հակառակում ենք սրան, և դերը տեսնում, թե ուզում ես տեսնի, դու արդյոք խմում ես դրանք ջրի պես, թե զզվում ես այդ բաներից։ Աստծո իմաստությունը մեղք ատելն է, դու պիտի լցվես ատելությամբ այն բոլոր մարմնի ցանկությունների, որ կա քո մարմնի մեջ, երբ որ դու լցվում ես նրանց դեմ ատելությամբ, այլուն թափելու չափ, այսինքն դա միակ պատերազմ է, որ քո մեջ պիտի հղիանա, և դու պիտի Աստված պիտի տեսնի սա, որ դու հակառակվում ես դրա։ Հոբի մարմինը որթնում էր, բայց նա թույլ չտվեց իր բերանից դուրս գալ անզգամ խոսքեր, ինչպես իր կնոջ բերանից, նա շարունակում էր մնալ այն արդարության մեջ, նա շարունակում էր այն օրենքի արդարությունը, որ կա պահել, նա հակառակ էր բոլոր մարմնավոր խորհուրդներին։ Եվ այսօր Աստված ուզում է տեսնի քո հակառակությունը, որովհետև երբ որ մենք հակառակվում ենք, պատերազում ենք այդ խավարի գործերի դեմ, գիտես ոչ մեկ չի կարող քո սիրտը պահի չար խորհուրդներից։ Եվ այսօր քնդիրը սրա մեջ է, մարդկանց մեջ չար խորհուրդներ, խռովություններ, հակառակություններ ծնվում են, և մարդու վեճը չի, նա ուզում է սաղ կողքից փոխվի, բայց ինքը չփոխվի։ Գիտես, եթե դու այսօր շրջապատին ես փոխում, բայց ոչ քեզ, դու մենակության մեջ էլ այդ սրտի ձեռքը կռիվ ես անելու, պարտվելու ես, դա քեզ փչացնելու է,
Դրամայսօր հայտնաբերեք ձեր սրտերի մեջ ինչեր կա եւ գոհացեք այն մարդկացից որ ձեր շրջապատում ինչ որ բաներ են շարժում ու ձեր ներսը բաներ ալակոծում եւ փոթորկում Քեն մեկին չես սիրում Քեն մեկին նկատմամբ ատելություն Քեն մեկին նկատմամբ նախանձ Քննիր քո սիրտը արդյոք հավաքի մեջ ես թե ոչ արդյոք Քրիստոսը քո մեջ բնակված Արդյոք խաղությունը 100% պահված է թե խախտվում է քո խաղությունը երբ որ ինչ որ մեկը ոչ քո ուզած բանն է անում Ինեք այսօր սա է մեր կյանքի մեջ ինչ ենք մենք անում երբ որ հայտնաբերում ենք մեր մեջ մարմնավորը գրված է մարմնավոր խորութը դա մահ է եւ թշնամություն է ասում Եթե քո սրտի մեջ ծնվում է մի մարմնավոր խորութ Հակոբոս առաքյալը ասում է եթե ձեր մեջ կա խռովություն նախանց կռիվ թող ձեր ուրախությունը սուխ դառնա որ դրանք հեռանա ձեզանից որ ձեր մեջ չլինի սա այլ ունենա կատարյալ խաղաղություն անկախ նրանից շրջապատում ինչ է կատարվում Դավիթի ազդի քո սրտի վիճակի վրա եթե քո սրտի մեջ խնդիր կա դա պատճառ կարող է դառնալ բազում չարչարանքների հալածանքների խնդրումների ընդդում ինչ է մահվա Տրպատիր այսօր քո սիրտը ասում է ամեն բանից առավել զգուշություն արեք ձեր սրտի ի՞նչ է դուրս գալիս ձեր սրտի ի՞նչ է մտածում ձեր սիրտը գիտեք ես այսօր նայում եմ ի՞նչ է մտածում քո սիրտը երբ որ դու պարկում ես քնելու օրվա անցած օրը մեկը մի բան արեց մեկը մի բան ասել ու լսում ես լիք ինֆորմացիաներ որ պարկում ես դու ինքդ քո մտքերով սկսում են բորբոքվել այդ մտքերը սկսում են քո մեջ կենդանացնել եթե չկա ոչ մի բան ոչ մի բան չի եթե կա նա արտանում եւ ստեղ առաքյալ ասում է հակառակ կան դեք դրած եթե սով մենք չակառակվեն մեր մարմնի խորհուրդների չի հայտնվի այն արդարությունը հասում երկրորդ գլուխն բան։ Ովը նորից խոսեց ու ծիրոջ ասաց. Գիտեմ, պատում է ուժը ամեն ինչի ու չի դուրանում քո մեջ ոչ մի բան։ Այն ով է կծածկի քեզանից իր միտքը, խոսքը կխնայի ու կկարծի թե կարող է պահել։ Անով է ասի ինձ ինչ որ չգիտեմ, մեծ ու ապշելի բաներ, որոնց ես իր զեկ չէի։ Արդ լսի ինձ Տեր, ես իմ խոսելու հարցնելու բաները սովորեցրու ինձ։ Սրանից առաջ ես ականջներով սեի լոգ լսել, բայց հիմա աչքերս եմ տեսել հենց քեզ։ Այդ պատճառով նվազ համարեցի ինձ ու հալվեցի ես։ Ինքս ինձ հոգ ու մոխիր եմ դիտում։ Երբ Տերը հոգի հետ այս բաները խոսեց, Աստված ասեց. «Եղափազ թեմանացուն մեղակ գործեցի, մեղ գործեցի, դու եւ նոքո երկու բարեկամները, քանի որ իմ առաջ ճշմարիտ բան չասեցի, ինչպես ինձ առ հոգը»։ Բայց հիմա 7-ը զուարակ արեք, 7-ը խոյ գնացեք իմ ծառա հովի մոտ։ Թողնա ողջակե զանի ձեզ համար իմ ծառա հովը, թողնա եւ աղոթի ձեզ համար, քանի որ եթե ես նկատի ունեցած չլինեի նրան եւ նրա համար չլիներ այս, ես արդարև կորստի մատնած կլինեի ձեզ, որտեղ իմ ծառա հովի մասին ճշմարիտ բաներ չասեցիք։ Նայում եք, նրանք եկան դատապարտեցին հովին, բայց հովի վրա դատապարտություն չկա։ Երկրավոր կյանքի մեջ Աստված դատապարտություն չունի հոգի վրա։ Եթե Աստված տեսավ հոգի արդարությունը երկրավոր, իշում եք Հիսուսը ասել, եթե ձեր արդարությունը փարիսեցիների արդարությունից ավել չնի, երկիր չեք։ Եվ երբ որ տեսավ Տերը հոգի արդարությունը երկրի վրա, Աստված որոշեց նրան տալ երկնքի արդարությունը։ Գիտես Տերը նայում է մեր սրանքին։ Երբ որ նա տեսնում է, որ մենք ատում ենք մեղքը, ատում ենք մարմնի խորհուրդները եւ երբեք չենք միաբանվի մարմնի խորհուրդների հետ։ Մարմնի խորհուրդը ապստամբություն է, կռիվ է, պատերազմ է, հակառակություն է, նախանձ է, Աստծո դեմ եւ Աստծո օգնության դեմ։ Երբ որ մենք ապրում ենք սա եւ թույլ ենք տալիս ու փոխում մեր այդ աշխատի, Աստված բացում է մեզ երկնքի գաղտնի։ Նա բացում է, Հիսուս ասել, ոչ ոք չգիտի որդուն բացի հորից եւ ում որ որդին ամենահայտնեն։ Գիտեք, հայրը չէ բացի Աբրահամին, ով է Հիսուսը։ Եթե չտեսնել Աբրահամի սիրտը, հայրը չէ տա այս արդարությունը հոբին, եթե չտեսնել հոբի սիրտը։ Եվ հոբը ցույց տվեց իր սիրտը իր բարեկամների առաջ, որ նրանք եկել էին, դատում էին հոբի նրա վրա ինչ որ բից գտնելով, բայց Տերն ասում է իմ արդար հոբը,
Աստված հոբիտ արդար են համար, որտեղ հոբը հավատում էր Աստծո պատվիրաններին, եւ նայեք այդ հավատքի շարժված ինքը զոհեր անում, ասում է չնիտի մեր եղեք իրանց մտքի մեջ մեղանչած լինեն, ես զոհան եմ, որ հանկարծակի նրանք չմեղնեն, այսինքն նա հավատում էր, որ մեղքի վարձը մահա, եւ նա նախորդ զոհեր անում, նա նախորդ պատերազմում էր, որպեսզի հանկարծ չգա այդ չանիքին երեխաների վրա, ու նայում եք մեկ օրվա մեջ ամեն ինչը կորավ. Ունայք հոբի դատողությունը, հոբի մտածելակերպը, հոբի չափանիշները, ինչ կշրկով նա դատեց այդ իրավիճակը սիրելու։ Նա իրավիճակի մեջ չմեղադրեց Աստծուն, ասես Տերը տվեց, Տերը տարա, որտեմ նա այդ ամենը ձեռքեր բերել Աստծո պատվիրաններից ելնելով, նա տեսնում էր, որ Աստծո այդ ամեն ինչ ինքը ձեռք բերել, դրա համար եթե կարծակ շարունակություն դեք տեսնեք, իր բարեկամները եկան, իր մարմինը որդվել էր, բայց շերտ մեռնում, բարեկամները եկել ասում են, հոբ, մի բան առանց կնես Աստծո առաջ, միշտ մարդիկ ինչ-որ մեղք են ուզում փնտրել, բայց արդյունքես Աստված նայում էր, եւ հոբի արդարությունը տեսնելով նա պարծելում էր հոբով եւ ուզում էր հոբին ավելին տալ, երկնայինը տալ սրել էր, ինչպես առաջի անգամ հայր իր որդիներին տվեց իր բաժինը, բայց կար ավելի թաքնված բաժին, ժառանգություն, թագավորության, նա իր թագավորությունից նա ունեցված տվեց, մի փոքր ունեցված, բայց հայրը որոշել էր թագավորությունը տալ իր որդիներին, այսօր մի հատ ունեցված կա այս երկրավորը, բայց այսօր մեր հայրը որոշել է երկրի թագավորությունը մեր ժառանգություն տա, որ մենք հավիտյան ապրենք իր թագավորության մեջ, եւ դրա պատճառով իր որդի Հիսուսը ուղարկեց այս աշխարհ, որ Հիսուսը գա, եւ նա մի արդարություն է բերել մեզ համար սիրելեր, բայց դա ուզում է տեսնել, մենք փնտրում ենք երկրի արդարությունը թե ոչ, մենք հակառակում ենք մարմնին եւ նրա ցանկություններին, մենք հակառակում ենք խավարին եւ սատանային, ատում ենք մեղք եւ անորություն այս երկրի վրա, մենք դատապարտում ենք, որտեւ եթե մենք դատապարտենք, աշխարհի հետ չենք դատվի, եւ սրա մեջ է խորությունը, որ օրենքը դաստիարակ է լինում բերելով մեզ Քրիստոսին, այսինքն օրենքի դաստիարակությունը, օրենքը դաստիարակել էր հոբին, եւ նա օրենքի դաստիարակությունով նա ապրում է երկրի վրա որպես մի արդար, եւ նրա արդարությունը երկինքն ապրեցնում էր, բայց այդ արդարությունը հոբին չէր կարող տանել երկինք, եւ Աստված որոշեց նրան երկինքի արդարությունը տալ սրել, դրա համար Տեր այսօր ուզում է տեսնի, դու փնտրում ես Աստծո արդարությունը, դու հայտաբերում ես մարմնի խորհուրդները, դու զանազանում ես մարմնի խորհուրդները եւ հոգու խորհուրդները, եւ որ մեր մեջ գալիս այս զանազանությունը, ճանաչողություն մարմնի խորհուրդները, դու հետ չես միաբավի մարմնի խորհուրդերով մարդկանց հետ, դու չես վերաբավի այդ մարմնի խորհուրդերին, որոնք դու արթում ես եւ դատել ես, եւ չեմ կարող այսօր միաբավել քո մարմնի խորհուրդերի հետ, որոնք ես արթել եմ եւ իմ կյանքի մեջ խաչն եմ անել, եւ չեմ ուզում այդ մարմինը իր խորհուրդերը տա ինձ, եւ չեմ էլ ուզի որևիցե մեկին հաղորդ դնեմ իր մարմնի խորհուրդերին, որտեղ մարմնի խորհուրդերը դատապարտված են մահվա, այն մկրտությունը, որ մենք մկրտվանք, մենք դատապարտեցինք ամեն մարմնի խորհուրդ եւ այս աշխարհ եւ ասինքներ քեզ համար են կապվում, եւ այսօր ես քեզ նորից եմ ասում սրբացնելու ինքը քեզ այն հավատքով, որ Քրիստոսից է, եւ ընդունելու այն արդարությունը, որ Քրիստոսից է, ու Տերը շոխացրեց հոբին, նայեք, բայց հիմա 7 զուգարակ առեք ու 7 խոյ գնացեք ինձ առ հոբի մոտ, թողնա ողջարկեզանի ձեզ համար ինձ առ հոբը, թողնա եւ աղոթի ձեզ համար, քանի որ եթե ես նկատի ունեցած չլինեի նրան, նրա համար չլիներ այս, ես արդարև կորստի մատնած կլինեի ձեզ, որովհետև իմ ծառը հոբի մասին ճշմարիտ բաներ չասեցին, եղյալ փաստ թեմացին, բաղադապ սոգյացին և սոպար մինեցին, գնացին և արեցին այնպես ինչպես Տերն էր հրամայել իրենց, և թողություն շնորհեց նրանց մեղքերին հանուն հոբի, հանուն հոբի, դու լսում ես, և ասում ես իմ հոբի համար արեցի, ձեր համար չեմ արել, բայց դուք ես գործի մեջ անարդար գտնվեցի, ձեր կշերքի վրա թեթև գտնվեցին, եւ հիմա էսի հոբին ասում, հոբին ասում է գնա իրանց ասա, եւ իրանք պետք է լսեն հոբին, հասկանում եք, մարդիկ որ մենք ճանաչ մեղադրում են հոբին, այդ մարդիկ պետք է հոբին լսեն ու գան հոբի մոտ, որ հոբը նրանց համար աղոտ կանի, որը չարիքը չլի դա, եւ հանուն իմ հոբ ծառայի, հալելույ, գիտեք շատերի համար ասում են դու ով ես, բայց գիտես ասում համար թանկ ա իրա ծառան, համին իմ ծառայի, որտեվ այսօր մշակների կարիք կա, որտեվ այսօր ես տեսնում չկա մեկը, շատ քչերեկա, որ կասեն ահա ես տեր պատրաստ եմ գնալու քեզ համար,
եւ ամեն մեկը իր կյանքն ա փտրում ապրի։ Դեմ գիտես չեմ ուզում որ մեկը հայտնվի իրանց միջից օրինակ, որ դեսա ժողովրդի աչքերը գլուսավոր եւ ցույց կտա, որ ասուն այսպես են ծառայում։ Բայց ուզում եմ բոլորի պահեն նույն ստանդարտի վրա, որ այդ երևելիները չլինեն, որ նախիր է սախմի ձևով լինի, բայց որ մի հատ երևելիա միջից դուրս գալու, սպանեք դրան, սպանեք դրան, որտեղ այդ տարբերությունը անցնում է։ Գիտեք այսօր հավատքը դա անհատական է աստվածային, եւ քո հավատքը թող ցույց տա դարձին աստծո առաջ երևելին, օրտված ընդունելին։ Եվ գիտեք, ես այսօր տեսնում եմ քրիստոնե աշխարհի մեջ, սա հիդուրտը չի, որ ինչ որ մեկին դրեցին քահանապետ ու всё սա կյանք են գտնի, այն մարդկանց ոչ ուզիք չափի կտանի, ոչ։ Այն ժամանակ քահանապետն էր ու հոգին մենակ իր հետ էր ելնում եւ ուրիշների մոտ չէր։ Եվ Հիսուս եկավ քանդեց այդ տաճարը, այդ համակարգը։ Նա ասաց Քրիստոսն է ինքը։ Քո թակավորը հոգինա, քեզ թակավորություն բերելու, այդ նույն հոգին ակո մեջ մարգարանալու, այդ նույն հոգին քանապետի գործն անելու օրինակի մեջ։ Նա բերես մի հատ բան, որ ամեն մարդ կարող է օգտվել դրանից։ Եվ այսօր ոչ մեկ քո ձեռը չի բռնել, խոնարհվելու եւ ասու շնորհակալ, հանձնվելու նրա։ Խփի չկա, ինչպես քո ձեռը ոչ մեկ չի բռնում, որ մարդը գրում դառնում է նարկաման, դառնում է անարակ, ոչ մեկ չի արգելում։ Եվ քեզի ոչ մեկ իրավունք չի արգելելու խոնարհվելու ասու առաջ։ Եվ ասու առաջներ գտնելու եւ ծառայելու ասու։ Եվ լինելու երևելի։ Գիտեք այսօր ոչ մեկ չի կարա գանձի ասի, մենք ուզում ենք դու դառնաս հզոր առաքյալ։ Էդի ոչ մեկից կախված չի։ Եվ քո համար էլ ոչ մեկից կախված չի, ինձնից կախված չի։ Քո ով լինելը քեզանից է կախված եւ քո սրտից, քո խոնարհությունից եւ հնազանդությունից։ Եվ որ դու խոնարհվար Տերը տեսավ քեզ, ոնց որ հոբին նա կբարձրացնի եւ սաղի աչքերը կփակի, որպեսզի ոչ ոք չկարողանա քո դեմ դուրս գալ։ Եվ այսօր Տերը քեզ սիրում է անհապ, որտեղ Քրիստոսը զոհեղալ բոլորիս համար անա, նա չի զոհեղել իմ համար, որ իմ միջոցով մենակ դունցի գա, նա չի եղել զոհ այն հովիվների համար, որոնք մտածում են մենակ իրանք են ամենակարևորը, ոչ, նա իր կյանքը դրել բոլորի համար, եւ ցանկացած մարդ կարող է այսօր իր անձը դնել աստծո առաջ եւ դառնալ աստծո հզոր մարդ, եւ հավատա ոչ ոք ես չի կարող արգելել եւ կամեցնել, հազար հոգի կլինեն քո վրա կճնշեն, բայց աստված մի հատ կրակ կվառի եւ այդ հազարը նես կցնդեն օդը։ Եթե դու շառնակես աստծուն ծառայել, եթե այս հավատքը չունենա, ես այսօր այդ քարերի վրա լծրած կլինեմ եւ թակած կլինեմ, ու ես քեզ կոչ եմ անում, ես քեզ կոչ եմ անում Հիսուսի անունով, որ քո հավատքը ոչ ոք չի կարող կանգնեցնել, սա մի դուռ է բացված քեզ համար երկինք տանող, սա մի ճանապարհ է երկինք տանող, քո խոնարհության եւ շնորհքի զորությանը գալով քո վրա, սա այնպես չի, որ այսօր ես քեզ պիտի իշխանություն տամ, ոչ, այն հոգին, որ դու առնես, այդ հոգու առաջ խոնարհվի, եւ այդ հոգին քեզ կբարձրացնի ու կբարձրացնի, ճարախոսությունները կլինեն, հակառակությունները կլինեն, դա մի հատ սերն է, որ նա աճելու է տալու իր տեսակի պես, դու դրդող աճի դա քո մեջ, սա քեզանից է կախված, դու կարող ես հաղթել ամեն ցանկություն, մարմնի ցանկություն, մարմնի խորհուրդներ, դու կարող ես թողել հայ, մայր, քույր, եղբայր, երեխաներ եւ խաչը վերցնել Հիսուսի հետևից գնալ։ Եվ որ դու սրան հասար, դու նրա աշակերտն ես եւ ոչ ոք չի կարող քո վրա իշխանություն բարձրացնել։ Անձամբիկը Հիսուսն է քո հետ վարվել։ Եվ նա կգա երկինքից քո հետ խոսելու։ Ինչպես իջավ հոբի վրա, սա էլ հիմուր կա, բայց իջավ։ Իջավ Տերը խոսեց։ Ու Տերը ճոխացրեց հոբին։ Եվ սաս աղոթեց իր բարեկամների համար, Տերը թողություն շնորհեց նրանց մեղքերին, Տերը կրկնակի ավելի շատ տվեց, քան այն հարստությունը, որ առաջ հովը ուներ, լսի ուշադիր, նրա բոլոր եղբայրներն ու քույրերը լսեցին այն բոլոր դեպքերի մասին, որ պատահել են նրան, եկան մոտը, եկան նաև բոլոր նրանք, ովքեր առաջ ճանաչում էին նրան, կերան խմեցին նրա մոտ, սփոփեցին նրան ու զարմացան այն բոլոր բաների վրայով, որ նա նրա գլխին բերել էր Տերը։ Յուրաքանչյուրը նրան մի գար տվեց ու 4 դրամանոց անդրոշ ոսկի։ Եվ Տերը հոբի կյանքի վերջին շրջանը ավելի օրհնեց, քան առաջին շրջանը։ Նրա հոտի մեջ կային 14000 ոչկաներ, 6000 ուղտեր, 1000 լուծ եսներ, 1000 արածող մատակ էշեր։ Նա ունեցավ 7 տղա եւ 3 աղջիկ։ Առաջին աղջկան Տիմս կոչեց, երկրորդին Կասիա, իսկ երրորդին Ամաղաթեր Ջուր։ Եվ երկինքի ներքո հոբի դուստրելի պես ու նրանցից ավելի գեղեցիկները չգտնվեցին։ Հոբը իր աղջիկներին ժառանգության բաժին տվեց նրանց եղբայրների հետ,
Հոբայն հարվածներից հետո ապրեց 170 տարի, նա ապրեց ընդամենը 248 տարի։ Հոբը տեսավ իր զավակների, որդիների, որդիների, միջև 4 ծերունդը, եւ ու վաղճանվեց Հոբը Զարամյան հասակում, տարիները բեռան տակ կգաց։ Նաև գրված է, որ նա էլ հարություն է առնելու նրանց հետ, ում տերը հարություն պիտի տա։ Սա եւ այլն, այստեղ արդեն նրա պատմությունն է։ Հոբի վերջը ավելի լավ եղավ, քան ստեսքից։ Միմնայի Հոբի վերջը ովել ոչինչ չի անում, բայց Տերը կրկնա պատկում է նրա ունեցվածքը եւ նրա կյանքը։ Դա ինչ է, երկնքի արդարությունն է։ Այստեղ Հոբը ոչ մի պարծան չունի։ Այստեղ Հոբը չի կարա ասի, ես մեկին հաց եմ եղել։ Այստեղ Հոբը ոչ մի բան չի եղել, այստեղ Հոբը ուղղակի հավատացել է։ Նրա աչքերը տեսել են Տիրոջ փառքը։ Միմնայի երբ որ դու հակառակում ես այլուն թափերուչապ, պայմանավոր խորհրդերին եւ թողում ես որ Աստծո են փարիսեցական օրենք կատարվի, գրված օրենք կա, որ ես էսի պետք չլինի կյանքի մեջ, սա պետք չլինի կյանքի մեջ, Աստված տեսնում ա քո սիրտը, ու մեկ օր Սուրբ Հոգին իջնում ա քո կյանքի մեջ, և հրապարակել ա քո սիրտը, քո աչքերը, քո ամեն ինչը, ես սկսել եմ լցնել Տերը, լցնել քո շտեմարանները առողջությունով, օրհնությունով, ու նրան չափ ու սահման չիմնելու։ Եթե քո բարեկամները որ մի ժամանակ տեսել էին, որ դու ծայրաշչյան խեղճության, ահկալության, դժվարության մեջ էիր, բայց նաև տեսնելու են Աստծո փառքը և գալելու խոնարհվել նրա մեջ, որտեղ Եհովա Աստված քեզ հավանեց, նա քեզ հավանում է, նա ուզում է տեսնել այսօր քո սիրտը սիրելիս։ Եկեք կանենք ոգի, ուզում նա ով է քեզ համար։ Աստված թող տեսնի քո սիրտը։ Հավատացեք, որ ամեն ձեր հաջողությունը եւ ձեռնորդությունը կապված է, ինչպես եք դուք հիմա ձեր սրտի մեջ գալիս Աստծո առաջ եւ խոստովանում նրան ձեր իրավիճակը։ Որտեղ երբ որ մենք խոստովանում ենք մեր իրավիճակը Աստծո առաջ, մենք ակտիվացնում ենք Հիսուսի այլունի երկնքում։ Երբ որ այդ այլունը ակտիվանում է, Սուրբ Հոգին իշխում Աստծո։ Սուրբ Հոգին սկսում աստեղ աշխատել քեզ, նա լցնելու է քո կյանքը։ Ես ուզում եմ, որ հիմա դու տեսնես Փոքրիկ քո աչքերը և տեսնես այն հաջողությունը, այն օրհնությունը, ինչ որ Հոգի կյանքի մեջ կա, որտև այսօր մեր վերջն է, որ պիտի լավ լինի Քրիստոսի մեջ։ Մենք մի ճանապարհ ենք հասնում և Աստված մեր հավատքին պատասխանում է։ Ես գոհանում եմ Տիրոջից, որ այսօր ունենք հավատքի բազում վկայություններ ունենք Աստծոյ, որ հավատքով աղջեր պատրեցին, կարուսներ, և այսօր գողյատները մեզ համար պրոբլեմ չեն, և մենք հավատքով տերություններ, պետություններ ենք հոնարես։ Այս ամենը հավատքով է, հայր փառք եմ տալիս քեզ տեր, քո առած սիրո և ողորմության, ու ամենակարով Աստված, երկին երկրի ստեղծող Աստված, եվ ահա նա բոլորս մենք վարչել։ Եվ ու քննելով ես ամեն սիրտ, ամեն միտք, այն որ հավատքից չէ, դա մեղք է, բայց այն որ հավատքից է, մենք հավատում ենք, որ դու կաս, մենք հավատում ենք, որ դու հիմա ներկա ես այստեղ Սուրբ Հոգին, հավատում ենք, որ քո ներգործությունն է, որ հովում ենք ամքերը, մենք այսօր ուզում ենք տեսնել Տեր, ինչպես դու հայտնվեցիր Հոբին և ցույց տվեցիր քո փառքը, քո սեր և քո ողորմություն և քո արդարությունը դեր, ու այսօր իջիր և հպիր քո Սուրբ Հոգիով, և դիր այս սրտերի մեջ այն արդարությունը երկնային դեր, որպեսզի այսօր մեր կյանքը լցված լինի քո փառքի ճոխությունով դեր, օրհնաբաշեք երալամասը, օրհնալամասան թափի քոլորդա խամանեշ և լեմոսան ռամանը, Olasi premendolo machadesh efor amandos el blesto ruha machadda. O der kotzarane no machadana. Kokin kapele samen na mila desnen desirune. Yema to basmen achkere desnen ko parka. Ko zorutsune ble tori chamando da kose preidas. El fro machadolo preko riflando se. Jesus, only friend, you're so my friend, your name.
Սկանչելի ես դու, դու բարի ես դեն, ավորը կոնյալը, որը խավաշել որի կամբասեր,
դու ասացիր արդարի դեմ ինչ որ անում չի պետք հաջողվի։ Եվ այսօր մեր արդարությունը հովորդու Հիսուս Քրիստոսի մեջ է։ Եվ մենք նրա մեջ ենք այսօր գտնվում մեր արդարությունը Ձեր։ Այն արդարությունը որ քեզանից գրած է։ Խոնարհվում եմ քո առջև քո մեծության Ձեր։ Եվ շնորհակալ եմ բոլոր ինքն երկրներիս համար Ձեր։ Որոնց այսօր խնդրում եմ որ դու պահես, պահպանես Ձեր ամեն չարուքից, ամեն փորձությունից Ձեր Աստված։ Եվ դաս հավատք եւ ուժ եւ կարողություն Ձեր, որպես մենք հավատքով այս կյանքը անցնենք Ձեր եւ բերենք հաղթանակ յոթովը Ձեր։ Թող կատու մեղրը բխի ամեն կյանքից Ձեր։ Թող ընկնեն երիկովյան պարիսները եւ սկալները Ձեր։ Ամեն սրտով ամեն ինչի մեջ։ Ես իմ արժանապատվությունը կամ խոսքը Ձեր Աստված։ Նրանց համար, որոնք մի անբավարար դերթով այդ պարիսները կապում են Ձեր։ Ու հավատք աշխատի ամեն սրտի մեջ Հիսուս։ Մենք այսօր հավատքով լցված գողություն եւ շնորհակալություն ենք բերում քեզ Տեր։ Եւ հավատում ենք մեր վաղվա օրը ավելի լավ լինելու քեզ այսօր։ Որտեղ դու ես մեր վաղվա օրը։ Դու ես մեր կյանքի սկիզբը եւ վերջը Տեր Աստված։ Եվ այսօր խոնարհվում ենք քո մեծության առաջ, քո փառքի առաջ, քո զորության առաջ։ Ովքյան ես դու հավիտյանս, հավիտյանս, ամեն։ Եկան ջոր մի վկայություն ես ուզենայի լսել։ Իրեք դերը խոսում է, գործում է, ապոխում է ձեր ճանքերը։ Այս հոգին աշխատում է։ Սրանով է նա աշխատանք տանում և բերում է նարդարությունը, որ դու տեղի աչես։ Ու չեք պատկերացնում դա ինչ արդարություն է, երբ ինչ արդարություն է, և որ սուր հոգին ձեր մեջ կարություն է։ Ուղղակի հանձնեք նրան։ Ես կդուրում ձեզ ձեր պահանջները մի դրեք Աստու առաջ, ուղղակի հանձնեք նրան։ Կենթանի զոր, այսինքն եկեք նրա առաջ ու խաչվեք նրա առաջ, եմ ասեք Տեր, թող քո կամքը լինի, ինչպես երկնքում եմ ես երկնքում, ահա ես, ահա իմ սիրտս, այս առնած եմ քո առաջ, իմ թերություններով, իմ տկարից, եթե մի թերություն, տկարություն գիտես, նրանք խոստովան վի Աստու առաջ ամեն ժամանակ, եւ դու թող Սուրբ Հոգին աշխատի քո վրա, եւ ամեն ժամանակ նա ինչ-որ բան կառուցելով, կառուցելով կգա մի օր քո աչքերը կտեսնեն, կտեսնեն Աստծո հոգու առած գործը քո կյանքի մեջ, և դու ինքդ կնայես քեզ ու զարմանաս, Տեր Աստված, միթե ես եմ, միթե ես այսպիսի բաներ ընդունակ եմ, միթե ես կարող եմ մարդկանց սիրել, միթե ես կարող եմ տալ մարդկանց, կարող եմ կյանքս նվիրել, միթե ես կարող եմ մարդկանց ներել, միթե ես կարող եմ համբերություն ունենալ այսքան, խաղաղություն ունենալ այսքան, ներել այսքան, գիտեք դուք զարմանաք այն չափերին, որ Աստված կփոխի ձեր։ Եվ դու կտեսնեք ձեզ, ու կա ձեր մեջ մի ուժեղ հավատ, որ ինչպես դու փոխվեցիք այդ հավատքով, այդ նույն հավատքով դու կարող ես փոխել այս աշխարհը։ Եթե այսօր այդ հավատքի կյանքը չփոխես, այդ խավարը չդարձներ լույս, այդ ցանկությունները, որ մարդկանց մեջ այդ մեղքի մաման օրենքը կա, որ դրա դեմ ոչ մի ուժ գործություն չունի, որ հաղթի, մի ուժը Սուրբ Հոգու սովորությունը։ Ոչ ոք մահվանը չի կարող հաղթել, մարմնի խորհուրդները դրանք մահ են, տերնանություն Աստծո։ Եվ դրա ձեռից մեծ ազատողը ոչ ոք չի կարող ասել։ Դա մեր մարդկային ուժերով չի, ոչ էլ օրենք պահելով։ Դա Սուրբ Հոգու սովորությունով է։ Եվ որ Սուրբ Հոգին գալուցի ամեն ոգիների մեջ սերում է, նա ուղղակի փչացնում է ամեն մարմնի խորհուրդները և ծնում ամեն մեջ նոր մարդ, նոր խորհուրդներ, և դու հաղթում ես դրանք։ Եվ դու տեսնում ես այդ հաղթությունը, այդ պարիսպները, որ փլվեցին, դրանք ոչ մի ուժով չեն կարող անել, բայց նրանք հնազանդության ուժով փլվեցին։ Դրա համար ասում է հնազանդների շնորհք է դրվում, խոնարհների շնորհք է դրվում, խոնարհությունը սրա մեջ է, խոնարհվել այն խոսքի առաջ, այն ինչ որ դու լսում ես այս պահի մեջ, ինչ ասում Սուրբ Հոգին քեզ անելու։ Եթե քո Սուրբ Հոգին քեզ ասում է բարձրացած ձեռքը դնել բարձրացան, եթե ասում է քեզ երկի, երկի, աղոթի, աղոթի, այստեղ կա որ երեխայի պես հնազանդություն է պահանջվում։ Եվ այդ ժամանակ ես դու տեսնում Սուրբ Հոգու աշխատանքը։ Շատերը տեսած կնեք մեր հինը, որ իմ համար աղոթում էր համալիրում, գիտեք մի շարք հովիվներ են կանգնած, բոլորը աչքերը չռած նայում են, թե ինչ պիտի լինի։ Ես էլ էի աչքերս չռած, մեկն ասել Աստված, ախին ես էլ չեմ սովորել քեզ, դու հոգի ես տվել ինձ, ես պիտի բորբոքվեմ այդ հոգի։ Ես ցեցի լցվել Սուրբ Հոգիով, աղոթել հոգիով, որտեղ ես աչքերը չեն կարող հասկանալ ինչ ա կատարվում։ Գիտեք, սա հոգևոր բան է,
հոգևոր բանը քո մարմինը ընդունակ չի քեզ փոխանցելու։ Մեր աչքերը ընդունակ են փոխանցելու ինչ որ մարմնավոր է։ Բայց ես տեսած ես աչքը չի կարող փոխանցի ինչ որտեղ հոգևոր է կապը։ Դրա համար ես աչքերը կարի չկա բացել, ես աչքերը պետքա փակես եւ աղոթես։ Ու այն աչքերն Աստված միացնում։ Ու այն աչքերով դու ստեղ տեսնում ես Աստծուն, ստես հրեշտակներ, ստես հոգևոր բաներ։ Ինչ երբ որ ես փակեցի իմ աչքերը ու սկսեցի աղոթել, չնայեցի մարդիկ ինչ են անում։ Ինչն է նրանց հետաքրքիր։ Ինձ հետաքրքիր չէ նայ, մեկ այս աչքերով նայես, ոչինչ չես հասկանում այդ մարդը ինչ ա, որտեղ նա հոգու գործ ա, իսկ հոգու գործը։ Այսօր նայեցի, մեկ ընկավ, մեկը լացավ, ինչ էլ ա, բան հասկացավ ու աչքերը։ Քո խելքը կարա քեզի բան հասկացի, ինչ էլ ա։ Ոչ, բայց որ դու այդ աղոթքի մեջ կլեր, տեսնեի, որ մեկին բժշկում են թերը, մեկի մեղքերից են ազատում, մեկի սիրտն են փոխում, մեկին մկրտում են հոգով, մեկին տեսիկներ է ցույց տալու, մեկի աչքերը բացում են, ասում են՝ նայի, ես քեզ բաներ եմ ցույց տալու։ Մեկ բաներ եմ ցույց տալու, որ մարդը վախենում անգամ պապի նրա մասին, բայց դեռ ցույց է տալու, նա ցույց տվեց քեզ։ Դա համար սա հոգու բան է, երբ որ դու գնում ես նրան, գիտեք հետո որ դուս եք գալիս, ձեր մարմինը չի հասկանում ինչ է անում, բայց ձեր հոգին հասկանում։ Եվ եսի կարույցը, եվ նման շարունակական ապրումները քեզ գնում են մի բանի, որ դու արդեն որտեղ նայես, ես աչքերը բաժանում եմ տեսնելու միջակայքը, հասկանում եք։ Ես ամեն մեկի տաղոթելուց ես տեսնում եմ հոգու մեջ Սուրբ Հոգին ոնց է ձեր հետ աշխատում, ինչ չափի մեջ դու խորանում եք, ինչ չափի մեջ նա նստում է, ինչ չափին հանձնված եք, ինչ չափի մեջ նա գալիս է։ Ինչով չափենք նրանց ես կչափվի, իկ ներկցում, որ տեղ չեն ունենա։ Մեկը աղոթում է, երազում է ինչ-որ բան տեսնել, դեռ ասում է կտեսնես, կտեսնես։ Մենք պետք է աչենք հոգու մեջ, որպեսզի այն մեծ բաները տեսնենք Աստծուն։ Թե չէ մի որ դու տեսնես կվախենաս, քեզ համարձակի խոսա, բայց դեռ քեզ ցույց տա։ Դա բացում է քեզ ընտրելը, որպեսզի փոխիք հոգյանքը, նա գա բնակվի քո մեջ, ապրի եւ քեզ ապրեսնի միջող կյանքով, յոգնյալ կյանքով, որ դե չվախենաս ես երկրի ապրելուց, ոչ մի բանից չվախենաս, որ հազարատ հիվանդությունը շարունակածին էլ չվախենաս, ասես ես չեմ ապրում, ես ապրելու եմ, որովհետեւ ինձ ասել է ապրի, ես երանելի կնես որ քո հոգու մեջ կլսես նա քեզ կասի ապրի, եւ որ նա ասում է քեզ ապրի, ոչ ոք չի կարա քեզ ասել ամեն, ամեն։ Դա համար մենք աղոթում ենք ամեն ժամանակ, երգում, փառաբանում, խոսում ենք, որպեսզի Տեր եկա, որ իր այս հոգին գա։ Երևի բան այսօր մենք անենք, որ իրան հաճելի չէ, ինքը չի գա, եւ որ ինքը գալիս է, նշանակում է նա հավանեց խոսքը, քո աղոթքը, քո սիրտը հավանեց Տերը, Տերը տեսավ քո սիրտը, այսօր դու ճիշտ էիր պատրաստել իր առաջ, եւ այցելեց քեզ, նա հավեց քեզ, աչքերը լցվեցին Աստծուքով, քո ներսը ինչ-որ բան կատարվեց, դա Սուրբ Հոգու հրապարակ է քեզ, դա Աստծու հրապարակ է քեզ, ինչ որ բան փոխեց այսօր քո կյանքի մեջ, որը կանցնեն ժամանակներ դու կտեսնես, որ այդ բանը չկա քո կյանքի մեջ, միգուցե մի վատ սովորություն կա, նա հեռացավ, մի վատ մտածելակերպ կա, նա հեռացավ, մի վատ բան կա քո կյանքի մեջ, նա հեռացավ, ու մի քանի լավ բան եկավ քո կյանքի մեջ, որ դա ավելի լավ է, ովքեր եմ քեզ Հիսուսի անունով, մնացել խաղաղությունով, բավեր ժամանակի ունեն ծառայություն, ովքեր կուզեն, ովքեր կամենում են, ես նորից ձեզ կսպասեմ ամաստեղ ծառայություն, որովհետև մի երկու շաբաթ չեմ բերել, նա եկեք թող կիսատ մնաց, ինքը բան եմ ասել, բան ոչ ես փոշտում եմ որիսորը, բավ է, այսօր մենք պատրաստեցին մեր սիրտը բարվա համար, նամար ես կեզ սպասում եմ նա, թե ով ինձ ես, գնացեք խաղաղությունով, եվ ես ինձ ոչ պահեք չթողեք համար, ամեն։